Հարգելի պատգամավորներ, խնդրում ենք զբաղեցնել տեղերը։ Նիստը սկսվում է։ Հարգելի կառավարություն, հարգելի խորհրդարան, ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 120-րդ հոդվածի համաձայն յուրաքանչյուր հերթական նիստերի չորեքշաբթի օրվա վերջին հիմնական նիստում կառավարության անդամները պատասխանում են պատգամավորների բանավոր հարցերին։ Տեղեկացնեմ, որ նիստից բացակայում են տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանը, շրջակա միջավայրի նախարար Ռոմանոս Պետրոսյանը, երկու նախարարներն էլ արձակուրդում են, արտակարգ իրավիճակների նախարար Անդրանիկ Փիլոյանը, ով գտնվում է գործուղման մեջ, և արդարադատության նախարար Ռուստամ Պադասյանը։ Մինչ հերթագրումը առաջարկում եմ ողջունել ազգային ժողովի բաց դռներ ծրագրի շրջանակներում ազգային ժողով այցելած Արմավիրի մարզի Վաղարշապատ քաղաքի Վահան Ռշտունու անվան թիվ 11 հիմնական դպրոցի աշակերտներին ու ուսուցիչներին և Հանրային Քաղաքականության ինստիտուտ հասարակական կազմակերպության աշակերտական խորհրդների ներկայացուցիչներին և մանկավարժներին։ Այժմ հարցերի համար հերթագրում։ Հարություն Բաբայան։ Բարձր շնորհակալություն, հարցս պաշտպանության նախարարին, պարոն նախարար, մի խնդրանք, մեր նամակները, որ գրվում են նախարարության հասցեագրվում են, պատասխանները շատ են ուշանում, չափի չէ։ Եթե կարելի է, խնդրում եմ այդ process-ը կարգավորեք եւ հարցս։ Անցած հարցու պատասխանի ժամանակ հարցս հետևյալն էր, որ մենք մոդեռնիզացնում ենք բանակը, համապատասխանեցնում ենք ժամանակակից իրողություններին։ Այդ մոդեռնիզացիան նաև մեր Վազգեն Սարգսյան ուսումնական կենտրոնին արադառնում է, թե ոնց և ինչպես ենք կարողանալու ներգրավենք նոր ուսանողներ, որպեսզի այդ մոդեռնիզացված նաև այդ կրթությունը ստանան, եթե կարելի։ Արդյունք պատասխանի պաշտպանության նախարարի պաշտոնակատարը համեցեք պարոն Հարությունյան։ Շնորհակալություն հարցի համար, ինչ վերաբերվում է մոդեռնիզացիային, ապա մոդեռնիզացիան բարեփոխումները վերաբերվում են բոլոր ոլորտներին, սկսած օրենց դրական, կառուցվածքային և նաև իհարկե բուհերի համակարգին, որտեղ մենք խնդիր ունենք համապատասխանեցնել այսօրվա բանակը նոր ժամանակակից ստեղծված իրավիճակի ռազմաքաղաքական և այստեղ մենք բնականա նաև անդրադառնում ենք բուհերին երկու ուղղությամբ, մեկը դա կադրային փոփոխություններ դարմացնելով, ես խնդիր եմ դրել, որպեսի այն դասախոսապրոֆեսորական կազմը, որը այսօր գտնվում է այնտեղ, և ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ իրանք չունեն մարտական փորձ և չեն անցել զորային օղակը։ Մենք դրանց կուղարկենք զորք, իսկ նա ով այդ փորձը ունի, ժամանակակից այս վերջի պատերազմի, մենք կբերենք այդ համասարանները երկուսը։ Դա մի ուղղություն։ Երկրորդ ուղղությունը դա ծրագրերն է, որը նույնպես, քանի որ մենք նաև նոր զենքի սպառազինության ձեռքբերման ծրագիր ունենք, ապա մենք պետք է նաև այդ զինատեսակները ներդնենք այդ բուհերի համակարգում, որպեսզի մեր սաները այնտեղ սովորեն ժամանակակից զենք, դա մյուս ուղություն։ Երրորդ ուղությունը, մենք ձեռք ենք բերել պայմանավորվածություն Ռուսաստանի հետ, իրանք ասել են, որ ոչ անսահմանափակ, ինչքան դուք
պահանջարկ ունեք, մենք պատրաստ ենք ընդունել։ Բացի դրանից, մենք ձեռք ենք բերել, որպեսզի մեր հրամ կազմը այսօրվա անցնի պրակտիկա զորամասերում տարբեր պետությունների, որպեսզի ժամանակակից մարտավարությունը, այդ տակտիկական ուղղակի հրամ կազմը, ռազմավարությունը, դա ռազմավարական ուղղակի սպայակազմը ունենա գիտելիքներ, որը այսօր օգտագործվում են տարբեր պետություններում։ Շնորհակալություն։ Արձական։ Ես հաջորդ հարցին կուզեմ, որպեսզի անդրադառնանք բուհի գայթակղությունը մեծացնելու, ինչ միջոցառումներ է կանոն կամ հետաքրքրությունը, լավ գայթակղություն բառը այստեղ տեղին չէ, հետաքրքրությունը, թե ոնց ներգրավենք այնպիսի մարդիկ, որպիսի ուսանողները, որը կստանա երկու դիպլոմ և կունենա առավելություն որոշակի և ապագայի իր կարիերայի համար և նաև որպես մարդ զինվորական, այդ գայթակղությունը կամ հետաքրքրությունը ոնց եք ստեղծելու, որպիսի մեր բուհը ավելի շատ զինվորներ կամ ապագա սպաներ ներգրավի, դրա մասին էլ ասել։ Ուրեմն, դուք ճիշտ հարց եք դնում, խնդիր կա բարձրացնել գրավչությունը մեր սաների, ով պետք է ընդունվի այնտեղ, խնդիր կա, դա պետական խնդիր է, ուզում եմ ասել, և իր մեջ նա պարունակում է և քարոշչական, և սպայի գրավչության բարձրացման հարցը, որտեվ մենք խնդիր ունենք դրա հետ, ու եթե մենք չապահովենք մեր սպաների սոցիալական վիճակը, աշխատավարձը և այլ խնդիրները, որպեսի իրանք լինեն մեր հասարակության մեջ ու զբաղվեցեն համապատասխան տեղ, ոչ թե գտնվեն ներքին օղակներում, դա կբերի նրան, որ այո, քանակը մարդկանց դիմորդների կշատանա, և ամենամեծ խնդիրը ես տեսնում եմ այստեղ, եթե մենք սա լուծում ենք, այն ինչ որ դուք ասում եք, որ ասենք թե երկրորդ դիպլոմ կամ բան, դա կլինի արդեն երկրորդական, դրանով ես տեսնում եմ այս ճանապարհը, և այս ուղղությամբ բարեփոխումների այդ վարչապետի ստեղծված հանձնաժողովը դա առանձին կետով գնում է գրավչությունը բարձրացնելու, որտեղ որ մենք իրականացնում ենք գործողություններ, որպեսի դա դառնա իրականություն, բայց նորից եմ կրկնում, սա պետական խնդիրը, որտեղ պետք է մասնակցեն բոլոր պետական օղակները, նաև ազգային ժողովը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Տաթևիկ Հայրապետյան։ Շնորհակալություն, հարցս ուղում եմ կառավարությանը։ Հարգելի գործընկերներ, երեք Բաքվից մեր ևս երեք հայրենակիցներ վերադարձան Հայաստան և բնականաբար դա և ԵԱՀԿ Մինսկի խմբի համատեղ ջանքերի և միջազգային աջող ճնշման արդյունք էր, բայց հարցս վերաբերվում է խնդրի սոցիալական կողմին, մասնավորապես հարցս ուղում եմ իմ նախկին գործընկեր և ներկա գործընկեր պարոն Մկրտչյանին։ Պարոն Մկրտչյան, պատգամավոր եղած ժամանակ դուք ինտենսիվորեն զբաղվում էիք գերիների և մասնավորապես սոցիալական խնդիրներով և այժմ ստանձնել եք կարևոր պատասխանատու գործառույթ այդ առումով, ինձ հետաքրքիր է, դուք նախատեսում եք հայրենադարձված գերիների սոցիալական աջակցության փաթեթի մշակում և ինչ քայլեր եք ձեռնարկում այդ ուղղությամբ, շնորհակալ եմ։ Արդյունք պատասխանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ և պաշտոնակատար Նարեկ Մկրտչյանը։ Հայրապետյան, շնորհակալություն հարցի համար, ասեմ, որ արդեն իրականացված և ընթացքի մեջ գտնվող ծրագրերով նախատեսված չէ վերադարձված գերիներին որևից է ծրագիր, բայց նախատեսում ենք քննարկումներ սկսել և աշխատում ենք մի ծրագրի վրա, որով հնարավոր կլինի վերադարձած գերիներին և դեր վերադառնալիք գերիների համար նախատեսել ծրագրեր, բայց որը կտարբերվի ուղղակի գումար բաժանելու ծրագրից, այսինքն կլինի փաթեթ, սոցիալական փաթեթ, որը կլուծի մասնագիտական կողմնորոշման խնդիր, ուրեմն զբաղվածության խնդիր, ինչպես նաև ուրեմն առողջապահական որոշակի ուրեմն ծառայություններից օգտվելու խնդիր, որտեղ արդեն կան բազմաթիվ դիմումներ, որ գերեվարության ժամանակ
որոշակի առողջական խնդիրներ են առաջացել, որը իհայտ կարող են գալ որոշ ժամանակ անց, այսինքն կլինի մի փաթեթ սոցիալական եւ առողջապահական, որը կլուծի եւ սոցիալական եւ առողջական խնդիրն, այսինքն սրա վրա նոր խումբ կա, որ սկսել է աշխատել։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Մկրտչյան, ես ճիշտ հասկացա, որ երբ որ փաթեթը պատրաստ լինի, այն ըստ էության իր ազդեցությունը կունենա եւ 44 օրյա պատերազմ եւ ընդհանրապես այս ընթացքում Բաքվից վերադարձած մեր բոլոր ռազմագերիների նկատմամբ ես ճիշտ եմ հասկանում։ Ասեմ, որ սա դեռ գաղափարի ուրեմն մակարդակում է, քննարկվում է, դեռ քննարկումների փուլում է, բայց մտածում ենք, որ նաև ժամանակը ֆիքսվի 44 օրյա պատերազմից, թե 2016 թվականի ապրիլյան պատերազմից սկսած, կա գաղափար, գաղափարը քննարկման փուլում է։ Հաջորդ հարցը, Սրփյո Գրիգորյան։ Շնորհակալություն, հարցս ուղղելու եմ Պաշտպանության նախարարի ժամանակավոր պաշտոնակատարին։ Անդրադառնալու եմ Սյունիքի մարզի Արավուս համայնքում տեղի ունեցած միջադեպին։ Դեպքը տեղի ունեցել ադրբեջանական ներկա դիրքերից 50 մետր այս կողմ, այսինքն Արավուսի տարածքում 3 ադրբեջանական զինվորներ բռնության են ենթարկել մեր քաղաքացուն։ Ես խնդրում եմ պարզաբանեք, ինչ է սա, ինչ հետևանք է ունենալու և ինչ է արվում, որպիսի բացառվեն նման դեպքերը։ Շնորհակալ եմ։ Պաշտպանության նախարարի պաշտոնակատար Վաղարշակ Հարությունյանը կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալություն Արցի համար, այն միջադեպը, ինչ որ դուք ասում եք, տեղի է ունեցել, այն պատճառով, որ մեր հովիվը մոտեցել է դիրքերին և ընդեղ քաշքշուկ է եղել, որի արդյունքում հետո հարթվել է դա, բայց ես ուզում եմ ընդհանրապես անդրադառնալ այս հարցերին, որ մշտապես բարձրացվում են, եթերում է գտնվում, տեսայերիզներ մտան, վերցրին, ուրեմն ես ուզում եմ հստակ ասել, որ բոլոր այն սահմանը, ինչ որ նախատեսված էր Սովետական Միության և ճանաչված անկախ Հայաստանի, նա ամբողջովին պահպանվում է։ Հիմա ես կարող եմ ասել, կան տեղեր, որոնք մերոնք 50 մետր առաջ են, կա տեղեր, որ հակառակը։ Եվ այստեղ պայմանավորված է նաև այն հանգամանքով, որ դիրքը հնարավոր չի դնել այնպիսի տեղ, որը ապահովի անվտանգությունը և վերահսկողությունը։ Եվ այդ հարցից ելնելով, ասենք թե դիրքերը առաջ ու հետ են գնում, բայց ուզում ասել ընդհանուր, որ այդ փոփոխությունները, որ տեղի են ունեցել սահմանային, դա կազմում են շատ փոքր քանակ մակերեսով, և այստեղ դա պիտի այս հարցերը լուծվեն դեմարկացիայի ժամանակ։ Արձագանք։ Իսկ ինչ է արվում, որպեսզի նման դեպքերը բացառվեն։ Ասենք հաջորդիվ էլի հովիվը մոտենալու է ադրբեջանական դիրքերին և 100 մետր հեռավորությունը լինելու։ Ինչ է արվում, որպեսզի բացառվեն և մեր քաղաքացիները ադրբեջանական զինվորների կողմից չստորացվեն։ Շնորհակալ եմ։ Ստորացվելու խնդիր չկա այստեղ, այն առումով, որ դա սահմանը, որի 1500 կիլոմետրը, միջադեպերը լինում են Երևանում, Իջևանում, Նոյեմբերյանում, իհարկե ես որպեսի բացառել դա, դա համապատասխան մարմինները պետք է իրազեկեն քաղաքացիներին, աշխատանք տանեն, որ այս դիրքերին պետք չի մոտենալ, նույն միջադեպերը լինում է իրանց հետ, երբ կարող է ավելի շատ։ Սա բնական շփման գծի կյանքն է, որը գնում է, դա եղել է այս 30 տարվա ընթացքում, կլինի Ղարաբաղում թե այստեղ, ամենակարևորը, որ այստեղ չկան միջադեպեր, որոնք բերում են զոհերի կամ վիրավորների։ Այսա լուրջ խնդիրը, որ կարելի այսօր ասել այս պահին լուծված է, իսկ այս միջադեպերը կլինեն, մենք դու եզրակացություններ անենք և ամեն ինչ անենք, որպեսի հովիվը չգնա այդտեղ և մարդիկ չմոտենան ադրբեջանցին դիրքերին։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը, Արտակ Մանուկյան։
Արտակ Մանուկյանի բարձրախոսը միացրեք։ Շնորհակալություն, հարցս ուղում եմ Էկոնոմիկայի նախարարին։ Ապրիլի 22-ի կառավարության նիստի օրակարգում չզեկուցվող հարցերի շրջանակում գերակա ոլորտներում փոփոխություն եք նախաձեռնել, որով որ մաքսատուրքի արտոնությունը տրամադրվում է միայն հունքի և նյութերի այն դեպքում, երբ որ առնվազն դրանց ներկրման դեպքում 80%-ը արտանվելու է Հայաստանի Հանրապետությունից։ Անկեղծ որոշակի մտահոգություններ ունենք բիզնեսի կողմից այս որոշման ընդունման հետ կապված, և եթե կա դրա գնահատական, որոնք են այն ընկերությունների բազան, որոնցում հումքի և նյութերը, որը որ ներկրվեն, դրանք արտանվել են 80%-ը Հայաստանի Հանրապետությունից դուրս։ Եվ երրորդը, ԵԱՏՄ դա ընդհանուր կացայա, մենք որ տոկոսն ենք օգտագործում, որ հավելյալ հնարավորությունները չփորձենք հայթայթենք, այս սահմանափակենք այս հնարավորությունը։ Էկոնոմիկայի նախարարի պաշտոնակատար Վահան Քերոբյանը կպատասխանի հարցին։ Շնորհակալություն հարցի համար։ Այս փոփոխության առիթը հանդիսացել այն, որ մենք գործարար համայնքից ստացել ենք բազմաթիվ բողոքներ առ այն, որ այս արտոնությունների տրամադրումը խաթարում է մրցակցային միջավայրը, որովհետև նույն ոլորտում գործող մի շարք ընկերություններից մեկը կամ երկուսը դիմում և ստանում էին ներմուծման մաքսային արտոնություններ, իսկ մյուսները չէին դիմում և չէին ստանում, և հետևաբար հայտնվում էին անհավասար մրցակցային դաշտում։ Մասնավորապես այս բողոքի մասին ինձ ասել են Մանթաշով բիզնես ակումբում, բազմաթիվ այլ բիզնես հանդիպումների ժամանակ այս բողոքը հնչել, և մենք որոշում ենք կայացրել սահմանափակել այս արտոնությունների տրամադրումը միայն այն ընկերություններին, ովքեր ունեն մեծ էքսպերտի ուղղվածություն կամ ներմուծում են սարքավորումներ, մոդեռնիզացնում են իրանց տնտեսությունները և ինչ-որ առումով էլի վճարման ենթակա մաքսատուրքեր կամ ավելացած արժեքի հարկի վճարներ ունեն։ Այդպիսի ընկերություններ կան և դրանք շատ են, ես ուզում եմ հստակեցնել, խոսքը գնում է ոչ թե միայն այն ընկերությունների մասին, ում շրջանառության 80%-ից ավելը արտահանվում է, այլ այն ընկերությունների մասին, ում կոնկրետ այդ հումքից արտադրված արտադրանքը 80%-ից ավելի չափով արտահանվելու է։ Նաև ձեզ կարող եմ ասել, որ նախորդ տարիներին տրված 150-ից ավել արտոնություններ ունեցող ընկերությունների մեծ մասը, շատ մեծ մասը, մենք հիմա այդ վերլուծությունը անելու ընթացքում ենք, չի կատարել իր ներդրումային պարտավորությունները, հաճախ ներդրումները ամբողջությամբ չեն արվել, որոշ դեպքերում անհրաժեշտ քանակի կամ խոստացված քանակի աշխատատեղերը չեն բացվել, որոշ դեպքերում այդ աշխատատեղերի միջին աշխատավարձը չի համապատասխանել իրենց կողմից նշվածներին, ըստ որ մենք հետ հայացքով վերլուծություն անելիս տեսնում ենք, որ այս ծրագիրը ավելի շատ, այս տեսքով ավելի շատ վնաս է տվել, քան օգուտ։ Ինչ վերաբերում է, թե մենք ինչ մասնաբաժին ունենք ընդհանուր մաքսային դրամապանակի մեջ, կարելի ասել, ապա մենք ընդհանուր 1.22%-ը ունենք, գիտեք, և այս փոփոխությունները անելով բնականաբար մեր բյուջեին օգուտ առանձնապես չի լինում, բացի այն, որ մենք վերականգնում ենք մրցակցային հավասարությունը, որը նաև խթանելու այդ ընկերություններին թափանցիկ դաշտ մտնել։ Շնորհակալություն։ Արձագանք պարոն Մանուկյան։ Շնորհակալություն պարոն Քերոբյան, ուղղակի սարքավորումների մասով այդ փոփոխությունը ընդհանրապես չի կարգավորում, խոսքը վերաբերում է միայն հումքին և նյութերին, սարքավորումները ոնց որ մաքսատուրքից ազատված են այնպես էլ շարունակում են, ու ես ինքս այս որոշումը պարբերաբար նայել եմ, ես տեղյակ եմ, որ ինքը հստակ չափորոշիչներ էր և նախարությունները գնահատում էին, որի հիման վրա այդ որոշումը կայացնում էր։ Հիմա դուք ասում եք մի խումբ անձինք, ասում եմ, որ իրենք
կարծում եմ, որ այստեղ կա մրցակցության խաթարում, հակառակ մի խումբ արձիկել կարծում եմ, որ այս խաթարումը ավելի է նվազեցնում։ Ինչի է ես հարցնում, ոչ թե տոկոսը, որ դուք մասնաբաժինը ասեք, եթե կա ընդհանուր մաքսային կացը, կա արտոնություն, եթե դու չես օգտագործում, մեկ այլ պետություն, օրինակ պայմանական Ղազախստանը, ավելի մեծ չափով կարող է օգտագործել։ Այսինքն մենք այս քվոտան հնարավորինս պետք է ընդլայնենք, որպեսզի օգտագործվի։ Հիմա դուք փոփոխություն եք անում, միապել եք նեղացնում, կարող է արդյունքում ունենց լինի, որ այս քվոտայի նեղությունից ուրիշ պետությունները օգտագործեն եւ մեր ընկերությունները չկարողանան օգտագործել։ Պարոն Մանուկյան, որևէ լիմիտ չկա որևէ երկրի կողմից մաքսային արտոնությունները օգտագործելու, եւ եթե այլ երկիր ունի այլ չափորոշիչներով մաքսային արտոնություններ տրամադրելու կարգ, ապա դա մեր երկրի հնարավորությունների հաշվին չի։ Այս կարգավորումները մենք մանրամասն ենք քննարկել են գործընկերների հետ։ Մենք կարծում ենք, որ այս կարգավորումները խթանելու են հայկական ընկերություններին լինել ավելի արտադրողական, լինել ավելի արդյունավետ, եւ ես ես կարող եմ օրինակներ բերել, երբ նույն ոլորտում գործող 10 ընկերություններից 2-ը ստացել են մաքսային արտոնություններ, իսկ մնացած 8-ը սկսել են խուսափել հարկերից, որպեսզի կարողանան դիմանալ մրցակցային միջավայրին։ Այնպես որ իհարկե մենք կարող ենք վիճել, թե որ մոտեցումն է լավ, բայց այն արձագանքը, որը եւ այն ֆիդբեքը, որ մենք ստացել ենք բիզնես համայնքից, ստիպել է մեզ վերանայել նախկինում եղած կարգավորումները եւ կայացնել այսպիսի որոշում, եւ իհարկե դուք կարող եք ինքներդ էլ հասկանալ, որ երբ մենք խոսում ենք 80%-ից ավելի էքսպորտ ունեցող հումքի մասին, ապա արտաքին շուկաներում այդպիսի մրցակցային առավելություն տալը մենք համարում ենք նորմալ եւ ընդունելի, եւ այդ առումով պատրաստ ենք աջակցել հայկական ընկերությունների շնորհակալություն։ Հաջորդ հարցը Կարեն Սիմոնյան։ Շնորհակալություն, հարցս վերաբերում է էկոնոմիկայի նախարարին, պարոն Քերոփյան։ Նախորդ նիստին հարցուպատասխան ընթացքում եւ դրանից էլ շատ առաջ դուք մեզ խոստացաք 2% տնտեսական աճ, այս պահին 2% երկնիշ տնտեսական աճ ներողություն, երկնիշ աճ այս պահին մենակ գներն են գրանցում։ Ինչ է անում կառավարությունը գնաճը զսպելու համար, եւ այս ֆոնին խնդրում եմ մեկտաբանել 3 թե մի քանի օր առաջ տեղի ունեցած վերաֆինանսավորման տոկոսադրույքի բարձրացման հարցը։ Այսինքն դրա արդյունքում մենք կարող ենք արձանագրել, որ վարկերը կարող են ավելի թանկանալ, եւ այդ տոկոսը, որ եթե տեսականորեն թանկանան վարկերը, դրանք ապրանքների մեջ են ներառվում, այսինքն դվելու են լրացուցիչ թանկացումների։ Ուզում եմ հասկանամ կառավարությունը գների աճը զսպելու համար, որոնք իսկապես արդեն երկնիշ են դարել որոշակի ապրանքների դեպքում, ինչ եք անում։ Շնորհակալություն։ Էկոնոմիկայի նախարարի պաշտոնակատար Վահան Քերոփյանը կպատասխանի հարցին։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Սիմոնյան։ Ուզում եմ ձեզ հիշեցնել, որ համաձայն Հայաստանի Հանրապետության Սահմանադրության գնաճի և գների կանոնության պատասխանատուն Հայաստանի Հանրապետության Կենտրոնական բանկն է, և այս հարցը ըստ էության պետք է ուղղված լինել իրենց, բայց մենք իհարկե շատ անհանգիստ ենք գների աճով, և էկոնոմիկայի նախարարությունը շատ սերտ համագործակցությամբ աշխատում է Կենտրոնական բանկի հետ, որպեսզի մենք ոչ միայն տրամավարկային գործիքների միջոցով գնաճը զսպենք, այլ նաև տնտեսական միջոցառումների միջոցով գնաճը զսպենք, և ես կարծում եմ, որ ինչպես վերջերս Կենտրոնական բանկի նախագահի տեղակալ պարոն Ներսես Երիցյանը հայտարարեց, մենք շուտով կվերադառնանք նախատեսված գնաճի միջակայք, այն է 4 պլյուս մինուս 1.5%-ը։ Ասեմ ձեզ, որ այսօր հրապարակված գնաճի թվերը, հուշում եմ, որ ասում եմ, որ մեր գնաճը նախորդ տարվա ապրիլի նկատմամբ 6.2%-ով է ավել, որը երկնիշ չի, և բայց միջակայքից ավելի բարձր է, և իհարկե մենք շատ անհանգիստ ենք և աշխատում ենք ընդհանրությամբ, որպեսզի վերադարձենք։ Պետք է նաև ավելացնեմ, որ այս տարի գնաճը ու շատ բարձր գնաճը ամբողջ աշխարհում, Թուրքիայում մարտի գնաճը եղել է 15%-ից ավել, ԱՄՆ-ում, Եվրոպայում, բոլոր երկրներում կա մեծ գնաճ, և
մեծ ընկերությունները հայտարարել են, որ բարձրացնելու են գները, եւ մենք չենք պատրաստվում սպասել, տեսնել թե ինչ կկատարվի եւ պրոակտիվ գործողություններով զսպում են գնաճը։ Նաեւ ձեզ ուզում եմ ասել, որ տնտեսական աճի մասին, որ 3 կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանի մամուլի ասացի ժամանակ ինքը հայտնեց, որ իրենց նախնական կանխատեսումները տնտեսական աճի վերաբերյալ հորետեսական են եղել ըստ էության, և տնտեսությունը իրենց շատ ավելի լավ է պահում, քան իրենց կանխատեսումները, և ես կարող եմ իսկապես խոստանալ, որ նման տեմպով գնալու դեպքում մենք մեր երկնիշ տնտեսական աճը կկատարենք։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն նախարար, դուք էլ գիտեք, որ երբ խոսում ենք գնաճի մասին, վերցում է ապրանքները շատ լայն շղթա, եթե չեմ սխալվում 160-170 տեսականորեն, ինչ-որ քանակի ապրանքներ, որոնք առաջնային սպառման ամենօրյա զամբյուղի մեջ այդքան էլ շատ ծավալ չեն զբաղացնում։ Իհարկե մարդիկ օգտվում են այդ ապրանքներից և ծառայություններից, բայց ամենօրյա ռեժիմով չէ, և որոշ ապրանքներ նաև իջեցնում են գները, այսինքն արդյունքը այնպես հաստատվում, որ ամենօրյա օգտագործման ապրանքների գները կարող են աճել, ասենք խոսքին աշխիքեմ 40-50%, ինչ-որ ապրանքի գին իջնի որոշակի տոկոսով, և միջինացված ստացվի ձեր ասած 6.2 թիվը, բայց դա չի նշանակում, որ քաղաքացու գրպանի վրա այդ 6.2%-ն ընդամենը աճում ավելի շատ, որպես սպառողներ դուք ինստումը դուք եք նկատում, որ մոտավորապես 20-30% նույնիսկ որոշակի ամփրակատեսակների գնով կարող է բարձրացում լինել, և բացի ֆինանսական գործիքներից, եթե չեմ սխալվում, կառավարությունը նաև ունի ոչ ֆինանսական գործիքների միջոցներ, և կուզեի խոսել, նաև քննարկվել է հարց կան որոշակի, օրինակ, չգիտեմ, այլ խնդիրներ, օրինակ տնտեսվարողների ոչ բարեխիղճ աշխատանքի արդյունք կարող է լինել, չգիտեմ, ինչ-որ կարտելներ կարող են լինել որոշակի ապրանքի վերաբերյալ, որ գնեն այդպես ցանկանում են։ Շնորհակալություն։ Ես իսկ մասնագետ չեմ մեթոդոլոգիայի, բայց ինչքանով որ տեղյակ եմ, սպառման զամբյուղի մեջ ընդգրկված են այնտեղ առաջի անհրաժեշտության ապրանքները, իհարկե այնտեղ կա բենզին, օրինակ վառելիք, որը ոչ բոլորին է վերաբերվում, բայց այնուամենայնիվ գնաճի մեջ վերցվում է հենց առաջի անհրաժեշտության ապրանքները։ Դուք ճիշտ եք, որոշ ապրանքների հարցում մենք գուցե ունենք երկնիշ գնաճ, և նույնիսկ որոշ ապրանքների պարագայում կարող է 30-40% աճ լինի, կախված է այդ ապրանքների շուկայական կոնյուկտուրայից և ոչ միայն մեր Հայաստանի ներքին իրավիճակից։ Գիտեք, որ տարբեր ապրանքային խմբերի վերաբերյալ շուկաներում լինում են վայրի վերումներ, և հիմա այդպիսի պահ, երբ որ սննդամթերքի գները դեռևս բարձր են, որը մենք հույս ունենք, որ ապագա մի քանի ամիսների ընթացքում նոր բերքի շուկա մտնելու զուգընթաց կիջնի։ Ես ձեզ արդեն այսի, որ մենք տնտեսական միջոցառումների միջոցով փորձում ենք կարգավորել գնաճը, ինչ վերաբերվում է կարտելային համաձայնագրերին կամ համաձայնություններին կամ հակամրցակցային, այսպես ասած, պայմանավորվածություններին, ապա դրա համար կա ևս այլ մարմին, դա տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովն է, և ես ձեզ ուղղակի կխնդրեմ ես ավելի մանրամասն տեղեկատվություն ստանալու համար դիմեք մեր գործընկեր Գեղան Գևորքյանին։ Շնորհակալություն։ Գևորգ Պապոյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, վերջին ամիսներին ահագնացող տեմպերի է հասել մի տեսակի գողություն, մասնավորապես ավտոմեքենաների զույգ պետհամարանիշերի գողությունը, և խնդիրն նրանում է, որ զույգ պետհամարանիշերի դեպքում չի վերականգնվում պետհամարանիշը, և օգտվելով ժամանակակից տեխնոլոգիաների զարգացումից այս գողության տեսակը բավականին մեծ զարգացում է հիմա ապրում, և հետաքրքրական է, որ եթե նախկինում միայն շատ թանկարժեք պետհամարանիշներն էին գողանում, հիմա սկսել են նաև այսպես ասած ոչ այնքան թանկարժեքները, մասնավորապես այդ 36,000 դրամանոց պետհամարանիշերի մասին է խոսքը, և ըստ էության այս խնդիրը ստացել է բավականին լայն ծավալներ, և
հազարավոր ինչու ոչ կարող է նաև շատ ավելի շատ մարդկանց է վերաբերվում։ Ես քնտրեի կառավարությունը այս հարցի հետ կապված օրենս դրական փոփոխություններ կամ կառավարության որոշման փոփոխություն նախատեսում է թե ոչ, քանի որ քնտրի մասին բազմաթիվ պատգամավորներ արդեն բազմաթիվ ահազանգեր են ստացել։ Շնորհակալություն։ Ձեր հարցին կպատասխանի փոխվարչապետի պաշտոնակատար Տիգրան Ավինյանը։ Շնորհակալություն պարոն Պապայան հարցի համար։ Իրականում ոչ բոլոր մանրամասներին եմ իհարկե հարցի տիրապետում, բայց ես գիտեմ, որ ոստիկանությունն ակտիվ աշխատում է այս ուղղությամբ այլ մարմինների հետ համատեղ, և այն նախնական տվյալները, որ ինձ հայտնի են, մի քանի ուղղությամբ լուծումներ են առաջարկվում, նաև միջազգային փորձն է հաշվի առնվում։ Մի տարբերակը, այսպես ասած, այդ չիպերով պետհամարանիշների տրամադրումն է, որով որ հնարավոր է լինելու գտնվելու վայրը ֆիքսել պետհամարանիշի, դրա հետ նաև առաջարկվում է համադրել նմանատիպ դեպքերի համար պատասխանատվության խստացումը, և նաև որոշակի թվային լուծումներից իհարկե կախված, մեր ռեգիստրներից կախված, կարող են նաև լուծումներ լինել, որ հնարավոր լինի նաև վերականգնել այդ համարանիշերը, որոնք որ կծված են մեքենաներին, բայց դա մի փոքր ավելի մանրամասն քննարկման կարիք ունի։ Կարծում եմ, ոստիկանությունը սեղմ ժամկետում տվյալ հարցի լուծման համար նախաձեռնությամբ հանդես կգա, և մենք էլ հնարավորինս հրատապ ռեժիմով կառաջարկենք ազգային ժողովին հարցը քննարկել։ Արձագանք չկա, կա միացրու, կա արձագանք, կա արձագանք, խոսափողը միացրը, խնդրում եմ։ Շատ կարճ ուղղակի մեր քաղաքացիներին խոսքս ուղղեմ, որ խնդիրը կառավարության ուշադրության կենտրոնում է, մեր ուշադրության կենտրոնում է, և մոտ ապագայում մենք խնդրին լուծում կտանք։ Սա է, շնորհակալություն պատասխանի համար։ Սարիկ Մինասյան։ Շնորհակալություն։ Գյումրու մեր համակաղակացիների կողմից առաջարկություն էի ստացել դիմելու Գյումրու համայնքապետարան քաղաքի որոշ փողոցներ վերանվանելու հարցով, համայնքապետարանից պատասխանել էին, որ այստեղ իրավական խնդիր կա կառավարության 2005 թվականի դեկտեմբերի 29-ի N2387 որոշման մեջ, որով փողոցները կարող են վերանվանել տվյալ անձի մահվանից առնվազն 5 տարի հետո։ Հիմա խնդրում էի, առաջարկում եմ կառավարությանը, որ նշված որոշման մեջ փոփոխություն կատարվի, որպեսզի համայնքի ավագանիները, եթե ստանում են նման առաջարկներ, առանց խոչընդոտների կարողանան կատարել անվանափոխությունները, և արցախյան վերջին պատերազմում զոհված մեր հերոս եղբայրների անունով կարողանանք իրականացնել նման փոփոխություններ։ Առաջարկությունների խնդրեմ պատասխանել։ Փոխվարչապետի պաշտոնակատար Տիգրան Ավինյանը կպատասխանի։ Շնորհակալություն պարոն Մինասյան հարցի համար։ Եթե չեմ սխալվում, մի նման պատգամավորական նախաձեռնություն այս փուլում հենց քննարկման ընթացքի մեջ է, և առաջարկում է որոշ բացառիկ դեպքերում նման հնարավորություն տալ։ կարծում եմ, եթե դուք ձեր առաջարկությունը ձևակերպեք կամ նախաձեռնությամբ հանդես գաք, կամ նաև հասկանաք, որ պատգամավորի, անկեղծ ասած հիմա չեմ հիշում, որ պատգամավորի նախաձեռնություններ, բայց վստահաբար նմանատիպ նախաձեռնություն կա քննարկման ընթացքի մեջ, կամ դուք կարող եք նախաձեռնել, կամ էլ տվյալ նախաձեռնությանը միանալ։ Արձագանք։ Եթե նման առաջարկություն է եղել է, խնդրում եմ արձագանքենք, իմ համար տարբերություն չկա, ում նախաձեռնությունը կլինի, եթե չկա, ես պատրաստ եմ գրավոր առաջարկություն ներկայացնել, որպես այս հարցը կարգավորեն։ Շնորհակալ եմ։ Տիգրան Ուրիխանյան։ Շնորհակալություն, հարցս ուղղում եմ վարչապետին, և կուզեմ, որպեսզի այն դառնա մեր նախորդ հարց ու պատասխանի շարունակություն։ Կարճ հիշեցում,
Ժամանակիսացության պատճառով ես անցյալ անգամ հարցրեցի Սերժ Սարգսյանը իր հայտնի հարցազրույցում մեղադրանքներ հնչեցրեց, որ դուք իրարամերժ հայտարարություններով, ձևակերպումներով և դիրքորոշումներով տապալել եք Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ ընթացող բանակցային գործընթացը, որին դուք պատասխանեցիք, որ մոտավորապես եմ ասում, եթե պատասխանով հստակեցում լրացուցիչ կմցնեք լավ, որ հակառակն է տեղի ունեցել, մեղադրանք հնչեցրեցիք, որ նախկին իշխանությունները բանակցային գործընթացում հիմք ընդունելով մադրիդյան սկզբունքները, կամ ավելի ստույգ ասած, շրջանների, 7 շրջանի զիջումը հանուն Ղարաբաղի Արցախի Հանրապետության կարգավիճակի հստակեցման հանրաքվեով, որին պիտի մասնակցեին, ինչպես ասացիք, բնակիչները, ինչպես ասվել էր, որտեղ որ Ադրբեջանի բնակչությունը, բնակչության մաս կազմող հատվածը կարող էր գերակալնել դրանից բխող հետևանքներով հանդերձ, ինձ անկեղծ ասած տարօրինակ թված մամուլում ինչ-որ ձևակերպումներ, որ ես այդ հարցադրումով օգնեցի ձեզ, որպեսզի դուք պատասխանեք նախկին իշխանությանը, քանի որ 7 տարի այս դահլիճում օգնել եմ, որ ժողովուրդը տեսնի նախկին իշխանության բաց թողումները, 3 տարի էլ օգնում եմ, որ ձեր բաց թողումները տեսնի ժողովուրդը, հիմա էլ եմ ուզում օգնեմ, որ պատասխանեք նախկիններին, բայց հասկանալու համար որտեղ եք ուզում մոլորեցնեք ժողովրդին։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալ եմ պարոն Ուրիխանյան հարցի համար, ես ճիշտն ասած այդ դիտողությունը չեմ հասկանում, որ չգիտեմ, ձեզ մեղադրել են, որ մեզ օգնել են, որ մենք մեզ ինչ-որ հարցի պատասխանենք, այսինքն մարդիկ ուզում են, որ մենք հարցերի չպատասխանենք, այսինքն չխոսանք, լռության մատնենք, հա։ Ես ընդհակառակը կարծում եմ, ավելի շատ հարցեր պետք է հնչեն բովանդակային իշխանությանը, որովհետև դավաճանասելով չի։ Եկեք թող այդ մեղադրանքը հիմնավորվի, տեսնենք դավաճանը ով է։ Ես այդ անկեղծ ասած լավ չհասկացա։ Հիմա եթե դուք դնում եք մեր նախորդ հարցու պատասխանի համատեքստում, ես էլ մտնեմ այդ տրամաբանության մեջ, ընդ որում դուք ասում եք, ինչ որ ես ասում եմ, դուք ասիք, որ ես եմ մեղադրում, ես ինձնից ոչ մի բան չեմ ասում։ Սերժ Սարգսյանը 2016 թվականի նոյեմբերի 17-ին Ռոսիա հեռուստաընկերությանը տված հարցազրություն, որ հենց հիմա ցանկացած ոգց կարող է YouTube-ում փնտրել և գտնել, հենց հիմա, ասում է բառացի հետևյալը, որ իրենք պատրաստ էին 7 շրջանները հանձնել Ադրբեջանին, բայց Ադրբեջանը ասում էր ոչ, ավելին պետք է տաք, հենց ես չեմ ասում, Սերժ Սարգսյանն ասում, բայց ամեն անգամ Ադրբեջանը առաջ էր քաշում նոր պայմաններ։ Այո, եւ ես պնդում եմ, բայց եթե հիմա նախորդ հարցու պատասխանի համատեքստում եք դնում, ես ձեզ ավելին ասեմ, Սերժ Սարգսյանը ավելին էր տալիս Ադրբեջանին, Ղարաբաղի կեսն էր տալիս Ադրբեջանին, բայց Ադրբեջանը էլի ասում էր ոչ։ Ինչպես։ Ինչպես եմ հիմնավորում այս ասածը։ Շատ պարզ։ Մեր նախորդ հարցու պատասխանից հետո, երբ որ ես ասում էի, երբ որ Սերժ Սարգսյանը օգտագործում է բնակիչ եզրույթը, արդյոք կարող են եզրակացնել, որ նաև լղի մի ադրբեջանցի բնակիչները պիտի մասնակցեին այդ ենթադրվող հանրաքվեին։ Ինձ զարմացրեց, որ հանրապետականները էլի արձագանքեցին, ասին դե խորհրդային միության ժամանակ եղած չափով պիտի մասնակցեին ադրբեջանցիները, այսինքն ֆիքսեցինք սա։ Բայց այստեղից երկու սկզբունքային հարց կա։ Առաջինը, խորհրդային միության տարիներին, եթե հավատանք մարդահամարին, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում բնակվել է 40,000 ադրբեջանցի։ Հիմա երբ որ այդ 40,000 ադրբեջանցին Սերժ Սարգսյանի և Հանրապետականի հիշատակած հանրաքվեի բերումով ստանում են Լեռնային Ղարաբաղի բնակչի կարգավիճակ, ես հարց եմ տալիս, ասում եմ, այդ բնակիչը որտեղ պետքա բնակվեր։ Եվ մեր նախորդ հարցին
հարցու պատասխանի ժամանակ ասում է, այդ որ ես ասում եմ Շուշիի հարց միշտ եղել է, իրանք ասում են չէ, չի եղել, ես ձեզ ցույց եմ տալիս, որ միշտ եղել է։ Այդ Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցի բնակիչները, երբ որ իրանք ասում են, հիմա էլի իրանք ես ինչ ասում եմ, հղվելու եմ միայն իրենց ասածների վրա, որ չստացվի, որ ես ինչ-որ բանակցային նյուանսների գաղտնիքներ եմ բացում։ Այդ 40,000 ադրբեջանցին որտեղ էր բնակվելու։ Կարող ենք արդյոք ասել, որ բնակվելու են, եթե իրենք Լեռնային Ղարաբաղի բնակիչ են համարվում, նախկինում Լեռնային Ղարաբաղի բնակիչ լինելու բերումով, հետևաբար, երբ որ նրանք վերագտնում են այդ կարգավիճակը, կարող ենք ենթադրել, որ նրանք բնակվելու են այն նույն տեղերում, ինչ տեղերում բնակվել են նախկինում։ Հարց 1, երկրորդը, այդ 40,000 ենթադրենք ադրբեջանցին մասնակցեց հանրաքվեին, եթե նույնիսկ Սերժ Սարգսյանի առաջարկած տրամաբանության։ Ենթադրենք 40,000 ադրբեջանցի մասնակցեց հանրաքվեին, 130,000 հայ։ 130,000 հայ, հայը ինքնորոշվեց։ Այդ 40,000 ադրբեջանցին կարա ասի, գիտեք ինչ, ես էլ ունեմ ինքնորոշման իրավունք ուրեմն։ Ես էլ իմ հատվածում եմ ինքնորոշվում։ Կարա ասի։ Երկրորդը, իսկ ինչպես է որոշվելու հանրաքվեի արդյունքը, որովհետև հանրաքվեն պետք է արձանագրվի, որ պետք է մասնակցի առնվազն այսքան մարդ, կոմ պետք է քվեարկի առնվազն այսքան մարդ, եւ այլն, այդպիսի հարցեր որոշված եղել են արդյոք։ Ոչ, ոչ, դա բաց է մնացել։ Հաջորդ ավելի սկզբունքային հարցը, որ ես ասում եմ, արդյոք այն թղթում, որ իրենք պատրաստվում էին իրենց ասելով ստորագրել, արդյոք ձևակերպված էր, թե որտեղ է լինելու հանրաքվեին, որտեղ տեղը հանրաքվեի։ Ոչ։ Եվ Ադրբեջանի մեկնաբանությունն այն է, որ այդ հանրաքվեին պետք է տեղի ունենար ամբողջ Ադրբեջանի տարածքում։ Հաջորդ հարցը, արդյոք այդ բանակցած իրենց փաստաթղթում հստակ գրված էր, թե ով է ձևակերպելու ի վերջո հանրաքվեի դրվող հարցը։ Ոչ։ Բայց եթե նույնիսկ ես ամենը ընդունենք որպես այնպիսին ընդունելի, արձանագրենք մի բան, որ նույնիսկ ես տարբերակին Ադրբեջանը ասել է ոչ։ Նույնիսկ ես տարբերակին, որ իմ գնահատմամբ ոչ միայն ազատագրված տարածքներն էր Սերժ Սարգսյանը հրապարակային ասում, որ ես տալիս եմ, այլև Ղարաբաղի կեսը, էլի Ադրբեջանը ասել է ոչ։ Եվ ես ամբյոնից սրա մասին ասել ինքը, որ Ադրբեջանի պահանջները, ակնկալիքները իրատեսական են և անընդունելի մեզ համար, 2018 թվականի ապրիլի 17-ին, բայց ինչի մասին էր ասում։ Եվ ասում էր, որ այլևս չպետք է հույս ունենանք, որ Ադրբեջանը պատերազմով իր գործողությունները Ղարաբաղի հարցը լուծելու փորձեր չի անի։ Հիմա էլ մեզ մեղադրում են, ասում են, դուք հրահրեցիք պատերազմը։ Այսինքն ձեր բանակ, դուք ձեր նոր կետից սկսեցիք, ում կետից պետք է սկսեինք, պետք է ասենք, լավ, Սերժ Սարգսյանը 7 շրջանը և Ղարաբաղի կեսը տալիս էր, դե մենք էլ մյուս կեսն ենք տալիս, որպեսզի պատերազմ չլինի։ Եվ էլ եմ ասում, ես պատմությունը 2008 թվին չի սկսել, ես պատմությունը 1998 թվին ա սկսվել, երբ որ Ղարաբաղը դուրս է շպրտվել բանակցային գործընթացից, և Հայաստանի բարձրագույն ղեկավարությունը կողմա քվեարկել Եվրոպայում անվտանգության խարտային, որտեղ հստակ նշվել է, ես նախորդ անգամ մեջ բերեցի, որտեղ հստակ նշվել է, որ ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանությունը պետք է ամրապնդի տարածքային ամբողջականությունը երկրների և ինքնիշխանությունը գոյություն ունեցող պետությունների կազմում։
Դե հիմա ասում եք օգնել են որ բա իրանք պետք է այս հարցերը տային։ Իրանք էլ պիտի ինչի՞ չեն տալիս այս հարցերը։ Որովհետև այս հարցերին պատասխանելուց հետո ասելու եմ դե եկեք։ Պարզենք ո՞վ է դավաճանը։ Դե եկեք պարզենք ո՞վ է կապիտուլյանտը։ Դե եկեք պարզենք ո՞վ է հողատուն։ Ես ասում եմ դուք եք Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան։ Դավաճան եք, կապիտուլյանտ եք, հողատու եք։ Մենք պայքարել ենք ձեր դավաճանության դեմ, բայց դուք պատերազմի օրերին էլ ձեր դավաճանությունը շարունակել եք։ Մենք պայքարել ենք ձեր հողատու լինելու դեմ, բայց դուք պատերազմի օրերին էլ ձեր հողատու էությամբ շարունակել եք ձեր գործունեությունը։ Մենք պայքարել ենք ձեր գրած կապիտուլացիայի դեմ, բայց դուք ամեն ինչ արել եք հանուն կապիտուլացիայի։ Մենակ են, որ ձեր վարչապետի թեկնածուն ասում էր, զանգում էին գեներալներին, ասում էին, կարա, ձեր թշնամինը տեղ չի, ձեր թշնամին ստեղ է։ Ստեղ ուներ Ադրբեջանը թշնամի և դուք ունեիք թշնամի։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Մի շատ կարճ, շատ հստակ ճշտում։ Ընդ որում անցած անգամ էլ ասեցիք, այ որ հանգարց խոսեն, ինչ որ բաներ բացեն, մենք էլ կբացեն, կա ապացույց, որ իրանց պնդումը որն է, եթե լիներ հանրաքվե 80-20 հարաբերակցությամբ, կամ ասել եթե 130-40 000 հարաբերակցությամբ, այն կլիներ բարենպաստ, մեզ համար հայանպաստ ոչ, կա ապացույց, որ կար հակառակ որոշում, հակառակ տրամաբանություն կամ միգուցե փաստաթուղթ կամ պայմանավորվածության արձանագրություն եւ այլ, եւ ապացույց, որ Ադրբեջանը դրան դեմ է, բացի նրանից, ինչ այս ամբյոնից հայտարարվել էր, կա ապացույց, մի օր որ բացվի, կա բան բացելու։ Ապացույցը Սերժ Սարգսյանի խոսքերն են։ Ես տեսեք, ես ինձնից ոչ մի բան չեմ ավելացնում, ոչ մի գաղտնի փաստաթուղթ չեմ հրապարակում։ Սերժ Սարգսյանն այս ամբյոն 2016 թվականի նոյեմբերի 17-ին ասել է, որ մենք ասում ենք 7 շրջանները տալիս ենք, բայց Ադրբեջանը նոր պահանջներ էր առաջադրում։ 2017 թվականի նոյեմբերին կամ հոկտեմբերին Արմենիա հերոստանգերությանը տված հարցազրույցում ասել է, որ ապրիլյան պատերազմը նշանակում էր, որ Ադրբեջանը հրաժարվում է հարցը լուծել մադրիդյան սկզբունքների տրամաբանության մեջ։ Ես նախորդ անգամ ասացի, որ մադրիդյան սկզբունքների երկու առանձնահատկություն ունի, միջանկյալ կարգավիճակ, կարգավիճակի որոշում հանրաքվեի միջոցով։ Եվ երրորդը ասել է 2018 թվականի ապրիլի 17-ին այս ամբյոնից երկու հայտարարություն։ Բանակցային գործընթացը լավատեսություն չի ներշնչում, ավելի ճիշտ բանակցային գործընթացը կանգնած է, որովհետև բանակցային գործընթացից Ադրբեջանի ղեկավարության ակնկալիքները ան իրատեսական է եւ անընդունելի։ Մեզ համար սա մի հայտարարություն, եւ երկրորդը, որ այլևս բառին շատ կարեւոր է ուշադրություն դարձնել, այլևս շատ երկար ժամանակ մենք չպետք է հույս ունենանք, որ Ադրբեջանը կթողի ուխտադրուժ իր դիրքորոշումը եւ չի փորձի պատերազմի միջոցով լուծել հարցը։ Սերժ Սարգսյանը ասում է, որ ինքը պատրաստ էր ստորագրել այդ թուղթը։ Եվ ես ձեզ ասում եմ, մեր հարցու պատասխանի արդյունքում ինչ պարզվեց։ Պարզվեց, որ այդ թղթով ոչ միայն 7 շրջաններն էր հանձնվում, այլև Լեռնային Ղարաբաղի կեսը ադրբեջանցի բնակիչների բերումով։ Եվ ես երբ որ այս ամբյոնից դեռևս նոյեմբերին ասի, որ Շուշիի հարցը միշտ էլ եղել է, աղմուկ աղաք բարձացավ, հիմա ես ձեզ ապացուցեցի, թե Շուշիի հարցը ոնց է եղել, երբ է եղել, ինչ բովանդակություն է ունեցել։ Բայց ամենասկզբունքայինը, որ նույնիսկ սրան, ինչպես թվում է, թե տարօրինակ է, չէ՞, 7 շրջաններն ասում է, տալիս ենք, Ադրբեջանն ասում է, ոչ։ Ասում է, Ղարաբաղի կեսն էլ ենք տալիս, ասում է, ոչ։ Սա ինչի համար եմ ասում։ Սա ասում եմ, իր պատասխան եմ մեղադրանքների, որ ասում եմ, որ պատերազմից պետք էր խուսափել։ Պատերազմից խուսափելու մենք պետք է ասենք, Ղարաբաղի մյուս կեսն էլ ենք տալիս, էլի պետք է ասենք ոչ։ Ասենք լավ, պատերազմից, գիտեք ինչ, այդ ամենամեծ դավաճանությունը
Գիտեք որն է, երբ որ ես նախորդ անգամ եմ ասել, ասել են ամենավատ բանակցությունները ավելի լավ է, քան ամենալավ պատերազմը։ Իրենք ոչ միայն գենետիկ վախ են ներշնչել մեր ժողովրդին պատերազմի նկատմամբ, այլև հակառակորդին ցույց են տվել, որ իբր մեր հանրությունը վախենում է պատերազմից, եւ այդ ժամանակ միևնույն ժամանակ չեն պատրաստվել պատերազմին։ 2016 թվականին պարզվել է, որ մեր զենքերը 80-ականների են։ Հասկանում եք, ես ամեն ինչը հո միաշերտ չի։ Տեսեք արդեն որ երրորդ հարցը, դուք ինձ ամեն անգամ այդ հարցը տալիս եք, տեսեք հլի ինչքան շերտեր կան։ Եվ ես կոչ եմ անում, ասում եմ, դե եկեք խոսանք լավ, դա գոռացիք մի ամիս, երկու ամիս, հողատու, դավաճան, չգիտեմ ինչ, դե եկեք նայենք ով է, եկեք փաստերով նայենք ով է, դուք եք Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, եւ մյուսները լով կա, դուք եք դավաճանը, հողատուն, կապիտուլյանտը, եւ ձեր բադեն-բադենների համար դուք ծախել եք Հայաստանը, ձուք ծախել եք Ղարաբաղը, եւ դուք դրա համար կրելու եք պատասխանատվություն։ Շնորհակալ եմ։ Վիկտոր Ենգիբարյան։ Շնորհակալություն, ես այլ հարց էի պատրաստել, բայց գայթակղությունը չափազանց մեծ է այս թեման շարունակելու, պարոն վարչապետ, ստացվում է ձեր պատասխանից, որ մենք այլ տարբերակ չունենք 2018 թվականից սկսած, քան պատրաստվել պատերազմի։ Արդյոք մենք ունեցել ենք հնարավորություն և կավացել ենք պատշաճ ձևով պատրաստվել պատերազմի։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը կպատասխանի։ Շնորհակալ եմ, պարոն Ենգիբարյան, հարցի համար։ Իրականում ձեր տված հարցը կարող է թվա, թե ինքը մի շերտանի հարց է, բայց ինքը բազմաշերտ հարց է։ Ձեր ուղիղ հարցին ուղիղ պատասխանը այո է, բայց ես ուզում եմ, որ մենք հաշվի առնենք մի նրբություն, որ պատերազմին պատրաստվելը ունի նրբություններ, որովհետև հակառակորդն էլ է հետևում քեզ։ Ինքը տեսնում է, որ դու գնում ես դեպի մի գիծ 80-ականների զենքերից, անցում ես կատարում 2020-ականների զենքերի։ Ինք հասկանում է, որ երբ որ դու այդ գիծը անցար, քո պոտենցիալը աճելու է, ինքը հասկանում է, որի ճիշտ տեղը խփելու այդ գիծն է, որ դու չհասնես, մնաս 80-ականների զենքի մակարդակի։ Ես էլ ա պատերազմի հրահրում, որովհետև երբ որ դու քո բանակը զարգացնում ես, հակառակորդը, դու չես կարող բանակը զարգացնել թաքուն, չես կարող, հակառակորդը տեսնում ա, որ մի րոպե, սպաների աշխատավարձ ա բարձանում, էականորեն, զինվորների սննդի հարց ա լուծվում, ժամկետային զինծառայողների ծնողները, ենթասպաների և շարքայինների ընտանիքի անդամները ներառվում են բուժ սպասարկման պետ պատվերում։ Սմարտունակության հետ կապված հարց է։ Ձեռք են բերվում ժամանակակից զինատեսակներ։ Այդ սուերի հետ կապված պատմությունը դրա տիպիկ օրինակն է։ Օրինակ հարվածը հասցվել է այն պահին, երբ որ սուն եկել է, բայց բոլորս էլ հասկանում եմ, որ ես այդտեղ մի անգամ թվերը խառնել եմ, դեկտեմբերին ա եկել 2019 թվականի վերջին, բայց մեր օդաչուները ինքնուրույն առաջին թռիչքը իրականացրել են 2020 թվականի մայիսին։
Եվ սպառազինությունն էլ դեռ ամբողջական չի եղ, ինքը հասկանում է, որ այդ է ճիշտ կետը, այո, սու 30 դեր ժամանակակից զենք առնելով մենք հրահարել ենք պատերազմը։ Նախորդ իշխանությունը գիտեք ոնց է կառավարել պատերազմի ռիսկը։ Ամեն ինչ արել է, որ տեսանելիորեն բանակը փլվի, որ ասեն այ խենք այսօր հարցակվում, վաղ կհարցակվենք։ Որտեվ մենք ինչքան գնում ա զարգանում, մենք ինչքան իրանք գնում ա բան են անում։ 80-ականների զենքը քանի գնում ա, այնքան ավելի 80-ականների ա դառնում, չէ՞։ Եվ սա է նրբությունը, բայց ես հիմա որ հարցը տվեք, ես պիտի որ իմ հեռախոսի մեջ ինչ որ տվյալ ունենամ, որը ձեր հարցին գուցե թե օգնի պատասխանել։ Օրինակ, ինժեներական աշխատանքների պլանավորման առումով մենք վերլուծել ենք 2016-ից 2018-ը ընկած ժամանակահատվածը, պատերազմից անմիջապես հետո։ Եվ 2018-ից 2020 թվական ընկած ժամանակահատվածը։ Ինչ որ գաղտնիության էլեմենտներ կա, բայց ես հարկեմ համարում հրապարակել։ Համրաշինական կառույցները ավելացել են 1.8 անգամ 18-ից 20 թվականի ընթացքում։ Կենցաղի զինվորների ապահովման կառույցները 2.7 անգամ, անգամ 2.7 անգամ։ Էս գիտեք ինչն է, այն որ դիրքերում ծառայության պայմանները փոխվում են եւ դրա մասին խոսել ենք։ Հավաքովի գետնատնակների թիվը 5.9 անգամ։ Երկաթ բետոնե կոնստրուկցիաներով ապաստարաններ 55 անգամ, 55 անգամ աճելը։ Քարաթև հավաքովի գետնատնակներ 55 անգամ աճելը, 18-ից 20 թվականները։ Երկաթ բետոնե կոնստրուկցիաներով գետնատնակներ 64 անգամ, պատկերացնում եք 64 անգամ, երկու տարում որև է բանի թիվ աճի, բանակում։ Պաշտպանիչ հողաթմբեր 1.3 անգամ, ռազմական ճանապարհներ 1.4 անգամ, ուրիշ տվյալ ձեզ ասեմ, զենքի, զինամթերքի, հրաձգային զենքեր և մերձամարտի միջոցներ 1.8 անգամ աճի, 18-ից 20 թվականները, հրետանային միջոցներ 7.3 անգամ, անգամ 7.3 անգամ, դուք պատկերացնում եք, ինչ թվի մասին ենք խոսում, օպտիկական սարքեր և սարքավորումներ 3.5 անգամ, ավտոմոբիլային տեխնիկա, պարոն Ասլանյանը իր ելույթում ավտոմոբիլային տեխնիկային անդրադարձել էր 2016 թվի, 2.3 անգամ, ինքնաթիռային և կոպտեր տեսակի ԱԹՍ-ներ 6.8 անգամ, տեսադիտարկման սարքեր 2 անգամ, անգամ, խնդրում եմ, ոչ թե տոկոս, այլ անգամ։ Այո, մենք պատերազմի պատրաստվել ենք, բայց պատերազմի չեն պատրաստվում, նենց որ ժողովուրդ ջան, գիտեք ինչ, մենք պատերազմի ենք պատրաստվում, որտեղ հակառակորդն էլ է գնահատում։ Ինչ է հակառակորդը հարցակվել, որտեղ հակառակորդը տեսել է, որ մենք 80-ականների զենքերի էջը փակում ենք, մենք ենք հայտարարել, ես եմ հայտարարել 2020 թվականի ամանորյա ուղերձում Հանրապետության հրապարակում։ Այո, եւ դրանով դրդը, եթե տենային, որ մեր բանակը շարունակում է փլուզվել, քանդվել, էլ չեմ ասում ուրիշ հազար ու մի մաներ մուներ հարցեր, որ մենք գնդի հրամանատարները փող չեն ունեցել, օրինակ, բան փոխելու, լամպ փոխելու, լամպը փչացելա, գնդի հրամանատարները կամ պիտի մի զինվորից վերցնեին կամ մի ծանոթի խնդրեին, բյուջե ենք բացել, որ գնդի հրամանատարները բան անեն, իրանց կենցաղային ծախսերով, այս ամեն ինչը հաշիվա, մենք պատերազմի վետերաններին
բնակարանային հարցն ենք, պետական բյուջեից 5 միլիարդ դրամ տրվել ենք, ես էլա, որ վետերանը, որ զինվորը տեսնի, որ վետերանի նկատմամբ կա վերաբերմունք, այո, պատրաստվել ենք պատերազմի և դրանով դրդել ենք պատերազմ, որտև ասում եմ, հակառակորդը տեսնում է, որ դու աճում ես, մի գից որ անցավ էլ հետ գալ չի լինի. Շնորհակալ եմ. Արձագանք. Շնորհակալություն թվերը հրապարակելու համար, քանի որ դե բավականին բարդ դիլեմայա միշտ արդարանողի դիրքերից խոսելը ու նաև այդ գաղտնիության վիճակը պահելը, այնպես որ հատկապես ես փուլում կարծում եմ ճշմարտությունները բացահայտելու առումով շատ կարևոր է այս թվերի հրապարակումը, եւ ես կարծում եմ ընդհանուր առմամբ ոչ միայն բանակի, այլ նաեւ մեր պետության զարգացումը ինքնին իհարկե առաջացնում է հակառակորդ պետությունների մոտ բացական վերաբերմունք ու կանխելու մեծ ցանկություն, ինչը կարող է հրահրել նաեւ պատերազմ։ Դե այդ առումով եկեք իսկապես նայենք 2019 թվականին ինչա տեղի ունեցել Հայաստանի Հանրապետությունում։ Եկեք ուղղակի նայենք թվերը։ Եվ այս արձանագրումը շատ կարևոր է, բայց ես նախորդ հարցին ի պատասխան, էլի ուզում եմ, ես նախկինում էլ ասել եմ, խուսափել պատերազմից, այո, խուսափել պատերազմից, բայց իմ կարծիքով պատերազմից խուսափելու ամենակարևոր բանը այն է, որ ռազմական բալանսը լինի համապատասխան։ Մենք երկու տարվա ընթացքում փորձել ենք վերականգնել 20 տարվա ընթացքում կորսված ռազմական բալանսը։ Եվ մենակ այս տեմպի բերումով չենք կարող անտեսանելի լինել հակառակորդի համար։ Բայց մյուս կողմից մենք հասկացել ենք, ասել ենք, լավ, ինչ կարող ենք անել պատերազմից այն վիճակում, երբ որ մեր նախորդներն ասել են 7 շրջաններն ու Ղարաբաղի կեսը տալիս ենք, ու իրենց ասվելա չէ, հույս չունենակ։ Ավե ինչ են ասել։ Ինչ են ասել, որովհետև տեսել են ինչով ենք զբաղված։ Տեսել են ինչով ենք զբաղված։ Բադեն-Բադենում, Հռոմում, հունական կղզիներում, ոմանք բանակ էին կառուցում, իսկ ոմանք հունական կղզիներում առանձնատուն, Հռոմում հյուրանոց, Բադեն-Բադենում կոտեջ։ Շնորհակալ եմ։ Սերգեյ Բագրատյան։ Շնորհակալություն։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ պաշտոնական այցով Հայաստանի Հանրապետությունում է գտնվում Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարը, հարց է առաջանում. Այս այցի ընթացքում հնարավոր է քննարկվեն և նաև այլևս ներգրավի Միսկի խումբը որպես հարցի կարգավորման երաշխիք, որովհետև այն ինչ արվել է նոյեմբերի 9-ից հետո, դա ընդհանրապես համաձայնագրի առանձին որոշակի կետերի քննարկումն է, բայց դետալներով և իրագործման ճանապարհային քարտեզ տեսանելի չի։ Հիմա, երբ որ ուժի դիրքերից որևէ երկիր մեկը երկրի նկատմամբ ագրեսիա է անում, միջազգային հանրությունը քայլեր պետք է անի, թե չէ, Միսկի խումբը պետք է այլևս ճանաչի Արցախի անկախությունը, թե սպասում է եւս մեկ անգամ ագրեսիա արվի, վերշականապես հայաթափվի տարածքը, նոր ասեն, այսինչ կատարվեց։ Այսինքն, ի վերջո, միջազգային կառույցները ինչ անելիք ունեն այն դեպքում, եթե մի ագրեսոր պետություն ավելի փոքր նվազ տարածքով, նվազ հնարավորություններով պետության տարածքը գրավում է, անեքսիայի է ենթարկում, և միջազգային հանրությունը ընդհանրապես լուր դիտորդի դերում է։ Ինչ են ակնկալում Լավրովի այցից և արդյոք դրան հետևելու է Միսկի խմբի կոնկրետ գործողությունները։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Արա Այվազյանը, համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն Բագրատյան, հարցի համար, ուղղակի ճշտում դեռ այցով չի գտնվում, եք ժամից հետո է ժամանելու պան Լավրովը Հայաստան։ Ես կուզնայի ձեր ուշադրությունը հրավրել այն հանգամանքի վրա, որ Մինսկի խմբի համանախագահների կողմից
Հնչեցվել են երկու հայտարարություններ, մեկը եղել է նախորդ տարվա դեկտեմբերի 3-ին եւ երկրորդը եղել է այս տարվա ապրիլի 13-ին։ Հայկական կողմի գնահատականները եւ մոտեցումները հայտնի են, ես ուղղակի կուզենայի հիշեցնել ձեզ, որ Հայաստանը իր ճանապարհային քարտեզը այս ժամանակաշրջանի համար արտահայտել է առաջին անգամ դեկտեմբերի 3-ին ԵԱԿ նախարարների խորհրդի նիստի ժամանակ։ Մենք ներկայացրել ենք 5 կետանոց ճանապարհային քարտեզ եւ գոնակցությամբ պետք է արձանագրեմ, որ Մինսկի խմբի համանախագահների եւ դեկտեմբերի նախորդ տարվա եւ այս տարվա ապրիլի 13-ի հայտարարության մեջ արտացոլված են հայկական կողմից բարձրացված հարցերը, որպես ընդհանուր մի բան։ Նաեւ կուզենամ հիշեցնել ձեզ, որ վերջերս Միացյալ Նահանգների դեսպանը Հայաստանում հարցազրույցում շատ ավելի հստակ ընդգծեց, որ խաղաղ գործընթացը պետք է վերսկսվի եւ պետք է հասցեագրվի Լեռնային Ղարաբաղի հիմնարձի ամենակարևոր սկզբունքը, այն է կարգավիճակի հարցը։ Նաեւ ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ այն հանգամանքի վրա, որ տարբեր գործընկերներ, հատկապես Մինսկի խմբի համանախագահ երկրների արտգործնախարարներ եւ պետությունների ղեկավարներ գնալով ավելի հստակ արտահայտում են իրենց կարծիքը հարցի էության։ Այն է, որ խնդիրը ավարտված չի, հակամարտությունը իր լուծումը չի գտել եւ պետք է հասցեագրել արկախված խնդիրները։ Հիմա ինչ վերաբերում է Մինսկի խմբի համանախագահների կողմից Արցախի ճանաչման վերաբերյալ ձեր հարցին, ես կասեմ, որ Մինսկի խմբի համանախագահությունը այդ ձևաչափը կոչված է եւ ունի միջազգային մանդատ ստեղծել համապատասխան միջավայր, որպեսզի հակամարտող կողմերը հանգեն բանակցային կարգավորմանը, եւ ուրախ եմ արձանագրել, որ Մինսկի խմբի համանախագահությունը կարծես թե ցույց է տալիս իր վերակենդանացման նշանները, եւ ինչպես ես նախկինում եմ ասել, մենք լիահույս ենք, որ կունենանք ուժեղ համանախագահություն, որը ոչ թե կհետևի գործընթացներին, այլ կղեկավարի գործընթացները։ Բնականաբար այս ընթացքում պարբերաբար շփումներ են եղել Մինսկի խմբի համանախագահ երկրների արտգործնախարարների եւ դեսպաների հետ, դա եղել է եւ հանրային տիրույթում, եւ ոչ երևացող մասով, եւ պարոն Լավրովի այցը նաեւ կոչված է ներառելու է նաեւ իթիվը շատ այլ հարցերի երկկողմնորակարգի, նաև ներառելու է Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ գործընթացի վերսկսման վերաբերյալ մեր քննարկումները։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Այվազյան, ես խնդրում եմ մեր ժողովրդի անհանգստությունը փոխանցել Հարգարժան Լավրովին, այն իմաստով, որ որպես միջնորդ Ռուսաստանի Դաշնությունը համաձայնագրի երրորդ կողմ որպես և երաշխավոր այս հրադադարին, ունի նաև պարտավորություններ, մասնավորապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գտնվում են գերության մեջ համաձայնագրից հետո, և մենք գիտենք, որ համաձայնագրի համաձայն բոլոր տեսակի, բոլոր կարգի երևարվածները պետք է վերադարձվեն իրենց երկրներին։ Հիմա ի՞նչն է խնդիրը, որ միջազգային հանրության այս աստիճանի պահանջների պայմաններում Ադրբեջանը համարձակում է դեռ պահել գերիներին և նույնիսկ Մինսկի խմբին փոխանցել, որ Արցախի հարցը այլևս գոյություն չունի, և եթե դուք ասելիք չունեք, կարող եք հեռանալ։ Այսինքն այսպիսի արհամարանքը միջազգային հանրության նկատմամբ ինչպես է բացատրվում։ Շնորհակալություն։ Վստահ եմ, դուք հետևել եք, որ Ադրբեջանի ղեկավարությունը երկար ժամանակ պնդում էր, որ այլևս խոսք չի կարող լինել Լեռնային Ղարաբաղի հակամարտության մասին, որ հարցը լուծված է և պետք է հիմա ձերտենկետը և սկսենք նոր շրջան Հարավային Կովկասում։ Եվ վստահաբար դուք հետևել եք, որ և Մինսկի խմբի համանախագահները,
եւ տարբեր երկրների առաջնորդները եւ միջազգային մի շարք կազմակերպությունները շատ հստակ արտահայտել են, որ խնդիրը լուծված չէ։ Եվ նաեւ հուսով եմ դուք հետեւել եք, որ Ադրբեջանի ադրբեջանական կողմը սկսել է ընդունել այս իրականությունը։ Ինչ վերաբերում է գերիների խնդրին, այդ խնդիրը մեր առաջնային խնդիրների ուշադրության ներքո է, եւ պետք է նշենք, օրինակսանք նշենք, որ ռուսաստանյան կողմի միջնորդությամբ 70 զինծառայող արդեն նեղություն ռազմագերիներ եւ այլ քաղաքացական անձինք արդեն ազատ են արձակվել։ Այս հարցը նաեւ միջազգային հանրության ուշադրության կենտրոնում է եւ նաեւ դարձել է Մինսկի խմբի համանախագահների օրակարգային հարց։ Բոլոր համանախագահները այս հարցին հատուկ ուշադրություն են դարձրել եւ միջազգային կազմակերպությունները։ Միջազգային հանրությունը մեր կոչերին անարձագանք չի մնացել եւ օրեցօր միջազգային ճնշումը աճում է Ադրբեջանի վրա։ Ես կուզենամ ուղղակի ՎԿ-ի կոչեր մենակ այս վերջի օրերին մի քանի դրվագներ նախ եւ առաջ։ Հոն ավեզան, ժամանակը վաղուց ավարտվել է, ես ներողություն եմ խնդրում ընդհատելու համար, բայց ավարտեք, եթե կարող եք կարճ։ Միայն ուղղակի կուզնամ հիշատակել Մինսկի խմբի համախմբի ապրիլի 13-ի հայտարարությունը, անցած շաբաթ պարոն վարչապետն կառույցան իստի ժամանակ հիշատակեց Եվրամիության միասնական դիրքորոշումը, 321 պատգամավոր Եվրոխորհրդարանի միասնական նամակով դիմել են Եվրահանձնաժողովի և Եվրոպական խորհրդի նախագահին, 3-3 մեր հայրենակիցներ վերադարձել են Հայաստան և մենք դա գնահատում ենք որպես Մինսկի խմբի համանախագահների կիրառված ջանքերի արդյունք և նաև միջազգային հանրության կողմից համապատասխան ճնշման արդյունք։ Եվ վստահ եմ, որ այս գործընթացը իր շարունակությունը կստանա և շուտ ապույտ լուծումը կստանա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Սիսակ Գաբրելյան, հաջորդ հարցի համար համեցեք։ Շնորհակալություն, հաշվի առնելով, որ ազգային ժողովի ես նիստը մեծ թվով քաղաքացիներն հետևում, ես մի հարց հնչեցնեմ, որը գուցե հնչեցվել է նախկինում։ Հարցը ուղղում եմ առողջապահության նախարարի պաշտոնակատար Տիկին Ավանեսյանին։ Տիկին Ավանեսյան, գուցե հենց դուք էլ պատասխանել եք, առիթ ունեցել եք, ամեն դեպքում 3 մեր հարգարժան գործընկերներից մեկը մի նախագիծ էր շրջանառության մեջ դրել, որը վերաբերում էր պատերազմի հետևանքով վիրավորում ստացած և հաշմանդամության կարգ ստացած մեր հերոս եղբայրներին և քույրերին դրամական աջակցություն տրամադրելուն, և այս ֆոնի վրա մեծ քննարկումներ տեղի ունեցավ քաղաքացիների շրջանում։ Ես ուզում եմ դուք ևս մեկ անգամ նշեք, կա այնպիսի մի բուժման տեսակ, վիրահատության տեսակ կամ հետագա այդ հետ վիրահատական շրջանի որևէ ծառայության մի տեսակ, որը օրինակ չի ֆինանսավորվում պետության կողմից և որի համար օրինակ անհրաժեշտ է լրացուցիչ գումար հատկացնել մեր հերոս եղբայրներին և քույրերին։ Ցավոք սրտի գիտեք նաև, որ այս ընթացքում եղել են շորթման դեպքեր, եղել են քաղաքացիներ, որ այդ վիրահատության անվան տակ գումարներ են մարդկանցից հավաքագրել, և այսօր էլ մենք շատերս տեստում ենք օրինակ նույն համացանցում, որ որևէ լուսանկարով գումար է հավաքագրվում և հենց նշվում է բուն վիրահատությունը։ Ուզում եմ իմանալ, կա այդպիսի վիրահատության տեսակ, որ մենք չենք ֆինանսավորում և օրինակ քաղաքացուն կամ իր ընտանիքը պետք է հոգա այդ ծախսերը։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի առողջապահության նախարարի պաշտոնակատար Անահիտ Ավանեսյան, համեցեք։ Շնորհակալություն հարցի համար։ Ինչպես նշեցիք, մի քանի անգամ բարձրաձայնել ենք այս մտահոգությունների հետ կապված, ուրեմն մեր վիրավորում ստացած զինծառայողները ամբողջությամբ գտնվում են պետության հոգացության ներքո, և նրանց վիրահատությունները և վիրահատության ընթացքում անհրաժեշտ բոլոր սարքավորումների և ամբողջական փաթեթը փակում է պետությունը։ Կան դեպքեր, երբ որ նման վիրահատությունը կամ վերականգնողական որոշակի շատ նեղ
հատուկ կարիքը հնարավոր չէ բավարարել Հայաստանում։ Այս պարագայում հատուկ հանձնաժողովի կարծիքի հիման վրա պաշտպանության նախարարության միջնորդությամբ կառավարությունը նաև պետական պահուստից միջոցները հատկացնում և կազմակերպում զինծառայողի բուժումը արտերկրում, բայց մեր Հայաստանի Հանրապետության բժշկական համակարգը ունի բավարար ռեսուրսներ, մասնագիտական կարողություններ և մենք հնարավորինս Հայաստանում ապահովում ենք ամբողջ բուժման ծավալը։ Բայց սա չի նշանակում, որ մեր Սփյուռքի հայրենակիցների, այլ կազմակերպությունների, մեր քույր հիվանդանոցների կողմից լրացուցիչ մասնագիտական կարողություններ, լրացուցիչ սարքեր և այլն չի ներգրավել, որպեսզի այս ամբողջական ուրեմն ծառայությունները մեր վիրավոր զինծառայողների մատուցեն։ Արձագանք։ Շնորհակալ եմ, ես էլ իմ հարցադրման մեջ գուցե մոռացա, այլ ոչ միայն պետության, այլ նաև մեր բազմաթիվ հայրենակիցների, անհատների կամ կազմակերպությունների օժանդակությամբ նաև տեղ ունենում, ինչի համար շնորհակալ ենք նաև իրենց, այսինքն դուք ասացիք վիրահատություն և այդ բուժօգնություն, իսկ դեղորայքը նույնպես անվճարահատկացում, եթե օրինակ պատճառահետևանքային կապը ուղիղ կապված է հենց պատերազմական գործողությունների արդյունքում ստացված վնասվածքին, շնորհակալություն։ Այո, բուժման ընթացքում օգտագործվող դեղորայքը ևս նրանց տրամադրվել է անվճար։ Շնորհակալություն։ Էմմա Պալյան, համեցեք։ Ես նույնպես հարցս ուղղելու եմ առողջապահության նախարարի պաշտոնակատարին, Տիկին Ավանեսյան, խնդրում եմ ասեք, թե մինչև այսօր քանի քաղաքացի է Հայաստանի Հանրապետությունում պատվաստվել COVID-ի դեմ, արդյոք ունենք կողմնակի ազդեցության դեպքեր, եթե այո, ինչ թիվ է կազմում դա և ինչ բարդության աստիճանի է, խնդրում եմ պատասխանեք, երկրորդ հարցս արձագանքի ժամանակ կտամ։ Հարցին կպատասխանի առողջապահության նախարարի պաշտոնակատար Անահիտ Ավանեսյանը, համեցեք Տիկին Ավանեսյան։ Շնորհակալություն հարցի համար։ Տեղեկացնեմ, որ երեկվա դրությամբ 5800-ից ավել քաղաքացիներ պատվաստվել են և պատվաստման գործընթացը սահուն կերպով ընթանում է։ Իհարկե, մենք գոհ չենք այն ցուցանիշներից, ինչ որ այս պահին գրանցում ենք և ամեն ջանք թափում ենք, որպեսզի տեմպերը պատվաստման արագ կերպով բարձրանան։ Նշեմ, որ այս մոտ 6000 քաղաքացիներից որևէ մեկի մոտ լուրջ որևէ հետևանք չի արձանագրվել։ Նշեմ, որ մեր առաջնային օղակի բուժաշխատողները պատվաստելուց հետո զանգեր են կատարում քաղաքացիներին, հետաքրքրվում նրանց առողջությամբ և գրանցում ցանկացած թեթև ջերմություն մկանացավ և այլն։ Բայց նորից եմ կրկնում, որևէ անցանկալի հետևանք պատվաստումների արդյունքում մենք չենք գրանցել, ինչը ցույց է տալիս, որ պատվաստումները այն կարևոր միջոցառումն են, այն կարևոր պաշտպանիչ դարմանն են, կարելի ասել, որը պիտի օգնի մեզ վերջ դնելու համավարակին, վերադառնալու բնականոն կյանքին։ Եվ առողջապահական նկատառումներից ելնելով, և տնտեսական, և քաղաքական, չափազանց կարևոր է, որ մեր երկրի քաղաքացիները ակտիվ կերպով պատվաստվեն, ստեղծվի այն համընդհանուր իմունիտետի պատկանը։ Տիկին Ավանեսյան, ես ներողություն եմ խնդրում, հարգելի պատգամավորներ, լրություն դահլիճում, խնդրեմ, շարունակեք։ Շնորհակալություն, որպեսզի մենք ստեղծենք բավարար հանրային իմունիտետի շերտ և այլևս վտանգված չլինի մեր քաղաքացիների առողջությունը, կյանքը և մեր տնտեսությունը։ Նշեմ, որ այս պահին Հայաստանում առկա է 3 տեսակի պատվաստանյութ՝ Սպուտնիկ V, AstraZeneca և չինական, ուրեմն, Սինովակ ընկերության պատվաստանյութը, որը արդեն Հայաստանում է, առաջիկա օրերին կբաշխվի բոլոր պոլիկլինիկաներով, ամբուլատորիաներով։ Պատվաստումները իրականացվում են 18 տարեկանից բարձր, բոլոր քաղաքացիների համար բաց է, անվճար է, անկախ կցագրման վայրից կարող եք մոտենալ ձեր նախընտրած պոլիկլինիկա և պատվաստվել։ Այսօրվանից նաև գործում է շարժական կետեր Հյուսիսային Պողոտայում, մի 2 մոլերում, Դալմա մոլում և ևս 1 մոլում, այնտեղ կարող եք ուղակի մոտենալ և պատվաստվել։ Նշեմ, որ այսօր արդեն շարժական Հյուսիսային Պողոտայում առաջի մի քանի ժամվա ընթացքում 20 քաղաքացիներ այսպես անցել և պատվաստվել են։
Մենք ես նորից ուզում եմ կոչանեմ նաև ազգային ժողովին, որովհետև սեփական օրինակով ցույց տալը քաղաքացիներին, որ պատվաստումները անվտանգ, արդյունավետ գործիք են, շատ կարևոր է։ Ես ինքս պատվաստվել եմ, մեր կառավարության շատ անդամներ արդեն իսկ պատվաստվել են եւ կոչ ենք անում բոլորին ակտիվ կերպով մասնակցել այս գործընթացին։ Արձագանք Տիկին Ավանեսյան, խնդրում եմ ասեք նաև COVID-ի իրավիճակն ինչպեսի նման կհասակ երեխաների շրջանում, քանի որ ինքս երկու երեխաների մայրը ինձ անձամբել է հետաքրքիր, եւ արդյոք ման կհասակ երեխաների շրջանում կրկնավարակի դեպքեր արձանագրվել են, թե ոչ։ Շնորհակալություն։ Տեսեք, մանկահասակ երեխաների շրջանում կրկնավարակների այսպիսի ցուցանիշ չունենք, բայց ասեմ, որ նախորդ տարին 20 թվականին մենք կորոնավիրուսային հետևանքով ունեցել ենք այդ Կավասակի սինդրոմի բավական դեպքեր եւ թանկարժեք դեղամիջոց է օգտագործվում այս սինդրոմը բուժելու համար, պետությունը ամբողջովին իր վրա է վերցրել դրա ֆինանսավորումը եւ մենք փառք Աստծո բոլոր երեխաներին անհրաժեշտ բուժօգնությունը դրամադրել ենք եւ որևէ դեպք չենք ունեցել բարդացումների։ Այս ալիքի երրորդ ալիքի ընթացքում երեխաների հիվանդացության ծանրության առումով չեմ կարող նշել որևէ առանձնահատկություն, բայց պիտի առանձնացնեմ հղիների հետ կապված, ցավոք սրտի մենք ունեցանք վերջին 1-2 ամիսների ընթացքում հղիների շրջանում հիվանդացության աճ եւ այն ծանր եւ ծայրահեղ ծանր ընթացքով էր ընթանում։ Մեր շարժարիթներից էր նաև հնարավորինս շատ քաղաքացիների անկախ արդեն ռիսկի խմբերից ընդգրկելու պատվաստումային գործընթացում, ինչի համար, որպեսզի գոնե ընտանիքի անդամները պատվաստվեն եւ իրենց ընտանիքում քրոնիկ հիվանդություններ ունեցողներին, հղիներին, տարեցներին պաշտպանեն։ Շնորհակալություն Տիկին Ավանեսյան, ասեմ, որ իրոք շատ կարևոր է պատվաստվելը, տեղեկացնեմ, որ այսօր իմ գործընկեր Լենան Ազարյանը պատվաստվել է կորոնավակ չինական պատվաստանյութով, ես նույնպես պատրաստվում եմ եւ մեր բոլոր գործընկերներին խորհուրդ եմ տալիս հնարավորինս շուտ պատվաստվել։ Իսկ հաջորդ հարցը կտա Աննա Կոստանյանը Լուսավոր Հայաստան խմբակցությունից, խնդրեմ Տիկին Կոստանյան։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, այս հարցը քանիցս ազգային ժողովում հնչել է տարբեր պատգամավորների կողմից, եւ իշխանական, եւ ընդդիմադիր, սակայն միշտ շատ նրբանկատորեն այն շրջանցվել է կամ դիվանագիտական պատասխաններ են տրվել։ Խոսքս քարտեզագրման, սահմանազատման եւ Հայաստանի Հանրապետության սահմանների հանդեպ ադրբեջանական ոտնձգություններին է վերաբերում, որոնց շուրջ մտահոգությունները մեր քաղաքացիներին դեռևս շարունակում են անհանգստացնել, հատկապես սահմանամերձ սահմանային բնակավայրերի բնակիչներին։ Շատ կոնկրետ հարց. Ինչու չեն հրապարակվում այն քարտեզները, որոնցով կատարվում է սահմանազատումը Ադրբեջանի հետ, կամ ի վերջո, եթե Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքից գոնե 1 քառակուսի մետր տարածք զիջվել է թշնամու թեկուզ եւ ժամանակավոր, սա քրեորեն պատժելի գործողություն է։ Հարց նորից. Արդյոք արվում են սահմանազատման աշխատանքներ, թե ոչ։ Եթե արվում են, որ քարտեզներն են հիմք ընդունվում, եւ կխնդրեմ վերջապես փարատեք մեր քաղաքացիների անհանգստությունը, հրապարակեք այդ քարտեզները։ Հարցին կպատասխանի Արտաքին գործերի նախարարի պաշտոնակատարը, խնդրեմ։ Տիկին Կոստանյան, այս հարցին Արտաքին գործերի նախարարությունը անդրադարձել է, մենք տվել ենք համապատասխան հայտարարություն, կգրավեմ ձեզ այցելել մեր նախարարության կայքը, ուղղակի շատ կարճ տեղեկացնեմ համառոտ, որ սահմանագծման եւ սահմանազատման գործընթացը բավական երկար գործընթաց է եւ դա տեղի ունենալու այն ժամանակ, երբ Հայաստանի եւ համապատասխան երկրի միջև կձևավորվի, կհաստատվեն դիվանագիտական հարաբերություններ, կստեղծվի համատեղ սահմանազատման եւ սահմանագծման համատեղ հանձնաժողով, որոնք կմշակեն եւ կհամաձայնվեն մեթոդոլոգիայի վերաբերյալ իրենց մոտեցումների եւ դրանց հիմա վրա կսկսվի սահմանազատման գործընթացը։ Դա բավական երկար գործընթաց է, իսկ մնացած տեղաշարժերը, որ տեղի ունենում, դրանք
սամնագծման եւ սամնազատման գործընթացներից դուրս են, դրանք միայն պայմանավորված են անվտանգան եւ պաշտպանական մեր նկատառումներից ելնելով։ Շնորհակալություն։ Արձագանք։ Իմ հարցին կրկին տրվեց շատ դիվանագիտական պատասխան եւ եթե իրոք այդ ինֆորմացիան տարածվել է այնպես ինչպես որ դուք ասում եք կայքում, ուրեմն բավարար չափով չի տեղեկացվել հանրությանը, եթե հանրության շրջանում դեռևս շարունակում է այս հարցը արկախված մնալ։ Եվ քանի որ իմ հարցի հասեատերը դուք չեք, ես իմ խոսքը կհղեի վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարին, քանի որ իշխանական խմբակցությունը հրաժարվեց ընդունել 44 օրյա Արցախյան պատերազմի հետևանքները եւ դրա նախադրյալները քննող պարիտետային հանձնաժողով ստեղծելու Լուսավոր Հայաստանի առաջարկը, որով հնարավոր կլիներ գոնե կար ժամանակահատվածում իմի բերել, համադրել պատերազմին առնչվող բոլոր պատմությունները, իրողությունները եւ հանգամանքները եւ տալ որոշակի եզրակացություններ դրա հետևանքների վերաբերյալ, ժողովուրդը հայտնվել է այնպիսի մի իրավիճակում, որ ապակողնորոշված է եւ առաջիկա նախընտրական փուլում առնվազն այս քաոսային իրավիճակում չի կարողանալու հստակ կողմնորոշվել, թե ում է ուզում իր ձայնը տալ։ Ներողություն եմ խնդրում եւ առնվազն պարտության պատճառների գոնե նախնական վերլուծություն, կարծում եմ դուք որպես ներկայումս իշխանություն ունեցող անձինք պետք է որոշակիորեն տակ առնվազն գոնե ժողովրդին տալու հնարավորություն կողմնորոշվելու, թե ում պետք է իր ձայնը տա։ Տիկին կոսան դիվանագիտական պատասխանի երանգները չեմ հասկանում, ես ասում եմ շատ հստակ պատասխան եւ կարծում եմ հարուստը քաջատերյակ է մեր պատասխանի մասին, որը շատ հստակ է եւ շատ ինֆորմատիվ։ Կրկին անգամ հրավիրում եմ ձեզ այցելել մեր կայքերը, այնտեղ շատ մանրամասը նկարագրված է ոչ գործընթացը, իսկ կարող եմ հավելել, որ ձևավորված է նոր սամնագծման եւ սամնազատման ազգային միջգերատեսչական հանձնաժողով, որի մեջ ընդգրկված են համապատասխան գերատեսչությունների մասնագետներ, որոնք անում են բավական մեծ ծավալի աշխատանքներ, մի շարք նիստեր են եղել եւ մեր հանրությանն է կոչ եմ անում նույնպես, եթե չեն հետևել մեր հաղորդակցին, որոնք լայն տարածում են ունեցել միջայլոց մեր ԶԼՄ-ներում, մեկ անգամ եւս այցելում այդ հաղորդակցությանը եւ կարծում եմ բոլոր հարցերին պատասխաններ կգտնեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Արմեն Եղիազարյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, ուզում եմ անդրադառնալ վերջերս հրապարակված հաշվեքնիչ պալատի զեկույցին, որը 266 էջանոց զեկույց է եւ նաեւ դա ուղարկվել է դատախազությանը, այն վերաբերվում է 2019 թվականի հունվարի 1-ից դեկտեմբերի 31-ը սոցիալ-նախարարությունում հայտնաբերված փաստերին։ Մի քանի փաստ զեկույցը շատ մեծ է, մի քանի փաստ ուզում եմ ուղղակի նշեմ, որպեսզի հասկանալի լինի, թե ինչ է տեղի ունեցել։ Օրինակ 19 թվականի օգոստոսի 10-ին մահացել է քաղաքացի, որը մահից 2 օր անց պրոտեզավորվել է եւ նաեւ դիմում է գրել, նման փաստերն արձանագրվել, լսողական սարքեր եւ հաշմանդամային սալլակներ են ձեռք բերվել պետական ծրագրում ծրագրերով եւ հայտնաբերվել է, որ 67 շահառուներ երկրում չեն եղել եւ դրանցից 40-ը մինչեւ 19 թվականը լքած են եղել Հայաստանի Հանրապետությունը։ Նույն ծրագրով պարզվել է, որ սրունքի պրոթեզավորման վճարները 59,000 դրամով ավել են եղել, քան նախատեսված է եղել մրցութային ծրագրով եւ կնքված պայմանագրում։ Օրինակ, անեթովանների համար նախատեսված ծախսերը 22,000-ով ավել է անձ է սպասարկվել, որը 16 միլիոն դրամից ավել գեղածախս է եղել։ Եղել են դեպքեր, եւ պարզվել է, որ տուն ինտերնատի 11 բնակիչների անունով կատարվել են անշարժ գույքի գործարքներ, որոնցից 10-ը առանց խնամակալի մասնակցության եղել է օրենքի խախտումներ։ Եղել են դեպքեր, օրինակ 16 թվականին տուն ինտերնատում բնակվող շահառուն, որը տնօրենի գրավոր պարզաբանմամբ չի լքել տուն ինտերնատը, սակայն 19 թվականի մայիսի 2-ին եւ 20 թվականի օգոստոսի 15-ին գործարքներ է կնքել կադաստրի կոմիտեում եւ արդյունքում վաճառել է իր անշարժ գույքը։ Եղել է նաեւ, որ 19 թվականի փետրվարի 6-ին մահացել է քաղաքացին, սակայն մահից հետո ժառանգություն է ձևակերպվել եւ նորից կադաստրում գործարքներ են կատարվել։ Եղել են փաստեր, որ 7-ից 18 տարեկան անչափահաս երեխաների համար են չարաշահումներ եղել։ Հիմա ուզում եմ դուք մեկնաբանեք, ասենք, այսքան ժամանակ մենք
10 վարկյան։ Այսքան ժամանակ մենք ոնց որ տեսնել էինք, որ դուք ընդունել էիք այդ սուպեր վարչապետական մոտեցումը, դա ձեր համար ընդունելի է, բայց կներեք անհասկանալի, ասենք, ձեր գիտակցությունում, ձեր թիմակիցը ղեկավարել է այդ կառույցը եւ իր օրոք, ոնց որ ինքը լոյալ է եղել նաեւ թալանչիական կոստյումին, կոռումպացված կոստյումին, ասենք, ինչպես կմեկնաբանեք, ոնց հասկանանք այս ամենը, այս զեկույցը եղել է ձեր իշխանության օրոք։ Ես խնդրում եմ ավարտեք, հա։ Հարցին կպատասխանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյան, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ պարոն Եղազյան հարցի համար։ Ես ասեմ, որ ողջունում եմ հաշվեքննիչ պալատի բոլոր բացահայտումները, դուք իրավացիորեն նշեցիք, որ ուղարկվել է դատախազություն, դատախազությունը իրավապահ մարմինները պետք է պատշաճ ձևով քննեն բոլոր դեպքերը, եւ այդ բոլոր դեպքերը բոլոր մեղավորներին պատասխանատվության ենթարկեն, բայց ուղղակի հանուն արդարամտության ուզում եմ հետեւյալը ընդգծել, որ օրինակ ես տեղյակ եմ, որ վերջերս էլ մի քրեական գործ էր հարուցվել այն փաստի առիթով, թե ինչպես Երևանի ավագանու դիմադիր խմբակցության ուրեմն պատկանող ավտոմեքենայի հետ կապված չարաշահումներ էին տեղի ունեցել, աշխատավարձներ էին դուրս գրվել տարբեր մարդկանց վրա, եւ նաեւ մամուլում հրապարակումներ եղան, թե ինչպես մի ընդդիմադիր խմբակցության ղեկավար պետական բյուջեից, որպես Երևանում բնակարան չունեցող պատգամավոր ազգային ժողովից գումարներ էր ստացել եւ ըստ էության իր ընտանիքին պատկանող բնակարանի հիպոտեկային վարկներ փակել։ Ես ցավում եմ, որ մեր իրավապահ մարմինները երբեմն անտեղի ներողամտություն են ցուցաբերում որոշ իրավախախտերի նկատմամբ, եւ երևի թե ես համաձայն եմ ձեզ հետ, կոռուպցիա եւ չարաշահումների բոլոր դեպքերը պետք է պատշաճ ձևով քննեն, իսկ ձեր նշած դեպքերը ես էլ եմ ասում, ողջունում եմ հաշվեքննիչ պալատի բացահայտումները, եւ հույս ունեմ, որ դուք էլ կհետևեք, որ արվի պատշաճ քննություն եւ բոլոր մեղավորները ենթարկվեն քրեական պատասխանատվության։ Արձագանք։ Ակալություն, նախ որպես արձագանք ասեմ, որ դուք նշեցիք այդ վարորդի հետ կապված դեպքը, դա կարծում եմ եւ այդտեղ եղել է նաեւ քաղաքական մոտիվներ, եւ չեմ կարծում, որ ճիշտ է ձեր կողմից զուգահեռներ տանել, օրինակ, ինչ-որ 10-20-50 հազար դրամի ինչ-որ պատմությունը, որը ասենք ուղղակի անտրամաբանական է, այդտեղ փաստ չկան, միլիոնավոր դոլարների ձեր կառույցի ղեկավարա, ձեր թիմակցի կողմից, որը փաստերով արձանագրված է, եւ կարծում եմ այս քաղաքական ենթատեքստով գործերը պետք չէ կապել կոռումպացված համակարգի հետ, որը գլխավորել է, ես կրկնում եմ, ձեր թիմակիցը, ձեր կուսակցության անդամը, եւ դա եղել է, որ այդտեղ նախկիններ չկան, դա եղել է 19 թվականին, եւ այդ ժամանակատարում ամբողջովին դուք եք գրում այդ պատասխանատվությունը, այդտեղ նախկիններ կամ ինչ-որ այլ բաներ չկան, դա եղել է ձեր օրով։ Պարոն Եղազարյան, խնդրում եմ ուշադիր նայեք ինձ, իմ կողմից նշանակված երկու պաշտոնյա արդեն տարի ու կես բանտում են հատկատ վերցնելու, կաշարկ վերցնելու մեղադրանքով։ Երկու տարի, ինչքան, մեկ ու կես տարի բանտում են։ Մեր կուսակցության անդամ, իմ քաղաքական մերձավոր եւ իմ կողմից նշանակված մարդ։ Ասենք այդ հարցը, ասենք ինչ նկատի ունեք։ Այդ ինչ նկատի ունեք։ Եթե ինչ-որ նկատի ունեք, դուք չեք կարող նկատի ունենալ, ու որևէ մեկը չի կարող նկատի ունենալ։ Այս մեկը հենց լավ արտահայտություն կարուսերեն, զարուբիցի սեբյան անասու, շնորհակալություն։ Գևոր Գորգիսյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, 18 թվականին հեղափոխություն տեղի ունեցավ, և բոլորի մոտ հույս առաջացավ, որ հին անցանկալի ավանդույթները կմնան անցյալում, բայց արի ու տես, որ այսօր մենք ականատես ենք լինում են նույն, կարելի ասել, քաղաքական տերրորին, որ ունեինք նախկինում։ Բոլոր են մարզերը, որտեղ մենք այցելում ենք, պարոն Փաշինյան, մեզ հանդիպած քաղաքացիներին զանգահարում է ԱԱՑ-ն մեզանից, հետո հարցնելու, թե ինչու ենք մենք իրենց այցելել։ Մեր ակտիվիստների ընդհուպ մինչև ընտանիքի անդամներին
որոնք որևէ կերպ առնչվում են պետական որևէ կառույցի հետ, սպառնում են աշխատանքից հեռացնել։ Մերկուսակցության անդամներին սպառնում են քաղաքական ակտիվության պարագայում հեռացնել աշխատանքից։ Ես ուզում հասկանալ, սա ինչքանով է հարիր այն ամեն ինչին, ինչի մասին դուք խոսում եք ու այն խոստումներին, որ դուք տվել եք։ Ու արդյոք այսպիսին է լինելու քարոզարշավը, այս մթնոլորտում եք դուք պատրաստվում անցկացնել ընտրությունները։ Հարցին կպատասխանի փոխվարչապետի պաշտոնակատար Տիգրան Ավինյանը, համեցեք պարոն Ավինյան։ Շնորհակալություն պարոն Գորգիսյան հարցի համար։ Իհարկե մտահոգի չէ, որ նման հարցադրում առհասարակ արվում է, այն էլ արվում է ձեր կողմից, անկեղծ ասած մեր կառավարության և այս քաղաքական ուժի գործելավոճը բացարձակապես այն մեթոդները չեն, որոնք որ դուք նկարագրում եք, բայց այնուամենայնիվ, պարոն Գորգիսյան, ուզում եմ ձեզ վստահեցնել, նույնիսկ եթե մենք նմանատիպ բռնատիրական իշխանություն լինեինք և նմանատիպ մեթոդներ կիրառելու լինեինք, ձեր դեպքում դա ուղղակի անիմաստ կլիներ կիրառել, որովհետև իրականում որևէ, ինչպես ասեմ, իրատեսական, գնահատական ձեր գործողությունների, ձեր ուժի, ձեր քաղաքական կշռի ուղղակի նմանատիպ մեթոդ կիրառելու իմաստ չունի։ Այսինքն մենք նախ ի բնե նման բան չենք անում, բայց եթե նույնիսկ այդպիսին լինեինք, ձեր դեպքում տենց բան ուղղակի անիմաստ կլիներ անել։ Կներեք։ Արձագանք։ Պարոն Ավինյան, ես հասկանում եմ, որ ձեզ միշտ ավելի կոմֆորտ է որպես թիրախ, որպես հակառակորդ, որպես մրցակից ունենալ թալանչիներ, հանցագործներ, որոնց չեք դատում, որպեսզի կարողանաք որպես օպոնենտ ձեզ խաղացնել և դրանով դիվիդենդներ շահել։ Բայց ես ձեզ ասում կոնկրետ դեպքեր, ձեր կառավարության անունից, ոստիկանները զանգում են մեր մարզային ներկայացուցիչներին ու հրավիրում են ոստիկանության բաժանում զրուցելու։ Պետական աշխատողին բառացի ասվում է, ինչ գործ ունի քո կինը այցելում է Լուսավոր Հայաստանի գրասենյակ։ Հասկանում եք, կարելի է հանրությանը խաբել, կարելի է շատ խաբել, բայց հավերժ խաբել չեք կարողանալ, որովհետև դուք այստեղ խոսում եք Հմեկյան Հայաստանի մասին, այնինչ իրական Հայաստանը այլ է։ Հիմա կամ դուք ստում եք, կամ դուք չեք տիրապետում իրավիճակին, և ես չգիտեմ, որն է ավելի վատ։ Իսկ եթե դուք այդպես եք վարվում, ուրեմն երևի ունեք պատճառ վախենալու, թեև դուք կգերադասեք ձեզ քաղաքական օպոնենտ ունենալ, այո, այն մարդկանց, ում հեշտ է թիրախավորել, անվանել թալանչի, ում վրա հարուցված քրեական գործեր կան, և դուք ուզում եք միշտ համեմատվել նրանց հետ, որովհետև երևի միայն այդ համեմատության մեջ եք դուք հաղթած դուրս գալիս։ Պարոն Գորգիսյան, ես միայն երևի թե մի մտքի հետ կհամաձայնեմ ձեր, որ սուտը վաղ թե ուշ բացահայտվում է, և ընդհանուր առմամբ հանրությունը իր գնահատականը ունի հնարավորություն տալու ճշտին, ստին, քաղաքական գործունեությանը այս կամ այն ուժի, և այդ գնահատականը հունիսի 25-ին կտա։ Ձեր բոլոր պնդումները, նորից ասեմ, էլի, ուղղակի ի բնե մեր քաղաքական ուժին նման բանում մեղադրելը նախ շատ տարօրինակ է, բայց անպայման ետամուտ ենք լինելու, այդ ձեր բարձրաձայնած ամեն հարցի հետ կապված, կոնկրետ ետամուտ ենք լինելու, հասկանանք նման բան տեղի ունեցել, թե տեղի չի ունեցել, բայց նորից ասեմ, այդ գնահատականը կարծում եմ հունիսի 20-ին հայ ժողովրդը կտա, և ըստ այդմ կհասկանանք, ով ինչ գնահատականի արժանացել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Վահագն Ալեքսանյան, համեցեք։ Մեծ օրգո պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ կընթերցեմ մի հատված քաղաքական մի հայտարարությունից, որը ստորագրելու առաջարկ է արվել երկրորդ և երրորդ նախագահներ Ռոբերտ Քոչարյանին և Սերժ Սարգսյանին։ Հայտարարում ենք, որ անկախ նախկինում մեր ունեցած սկզբունքային տարաձայնություններից և սուր հակասություններից,
Գիտակցելով մեր պատասխանատվությունը երկրի ճակատագրի հանդեպ, անձնապես չհավակնելով իշխանության նոր ձևավորվելիք համակարգում որևէ պաշտոն զբաղեցնելու, առաջկա ընտրություններին մենք մասնակցելու ենք մեզ սատարող քաղաքական ուժերից, հասարակական կազմակերպություններից և հեղինակավոր մտավորականներից կազմված ազգային համաձայնության դաշինք անվանումը կրող ցուցակով. Ես ասեցի, թե ում է արվել այս հայտարարությունը ստորագրելու առաջարկը, բայց չասեցի, թե ում կողմից, որովհետև անձամբ մոտ 3 անգամ ստուգել եմ համոզվելու համար, որ աչքերիս տեսածը իրականություն է։ Այս առաջարկը արվել է առաջին նախագահ Տեր Պետրոսյանի կողմից։ Ես իհարկե անձամբ շոկի մեջ եմ, թե ինչպես մարտի 1-ը դարձավ մեջբերում եմ սկզբունքային տարաձայնություն և սուր հակասություն, բայց այնուամենայնիվ իմ պարտքն եմ համարում, որպեսի մեր քաղաքացիները լսեն նաև ձեր տեսակետը այս ամենի կապակցությամբ։ Հարցին կպատասխանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյան, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ։ Լևոն Տեր-Պետրոսյանը իր քաղաքական ընդդիմադիր քաղաքական գործունեության ընթացքում 2 անգամ փորձել է անել պատկերավոր ասած իշխանապողություն կամ հեղափոխություն։ Մեկ եղել է 2008 թվականի ժողովրդական կամ ժողովրդավարական հեղափոխությունը, որը չի ստացվել, ձեզ հայտնի կամ գուցե նաև անհայտ, մեզ անհայտ հիմա կարող է պարզվի միջև հիմա պատճառներով։ Երկրորդը եղել է բուրժուա դեմոկրատական հեղափոխությունը, որի ճակատագիրը բոլորս գիտենք, թերևս պարոն Տեր-Պետրոսյանը որոշել է կրկին փորձել և այս անգամ անել ավազակապետական հեղափոխություն։ Ես ուրիշ իմ կարգավիճակի բերումով մի 2 տերմին էլ կա, հիմա ուղղակի չեմ օգտագործում, բայց կռահեցիք ավազակապետականի շարունակությունը։ Գիտեք, ես հիմա անկեղծ ասած ինչ մտածեցի, որ մարդիկ կային, որ 1997-98 թվականներից ասում էին, պնդում էին, որ ասում են, այս թատրոնը, այս խաղը, այս քաղաքական պրոցեսները եւ այլն եւ այլն։ Եվ հիմա այս խոսակցությունները ենթադրում եմ ավելի կակտիվանան և այդպես պնդող մարդիկ կասեն նաև իմ և ոչ միայն իմ երեսով կտանք, ասեն տեսակ, որ այն ժամանակ ասում էինք, այս ամեն չթատրոնա, իզուր գնացիք այդ ամենի մեջ մտակ և այլն և այդպես շարունակ։ Եվ ուրիշ բան եմ ուզում ասել, որ պաստորեն միակ բանը, որ կամ քաղաքական գործունեության ընթացքում Լևոն Տեր-Պետրոսյանին մեծ ճշգրտությամբ հաջողվել է նախկինում Ռոբերտ Քոչյանի և Սերժ Սարգսյանի իշխանության բերելն է և իշխանության պահելն է, որը պաստորեն ոմանց ձեզ հայտնի և դահլիճում ներկա և ոչ միայն դահլիճում ներկա մարդկան ջանքերով խափանվել է։ Ես որևէ այլ մեկնաբանություն, գիտեք, չունեմ, իսկապես դուք ձեր հարցի մեջ ասցիք, որ պաստորեն 2008 թվականի մարտի 1-ը սկզբունքային տարաձայնություն է, և կարող եմ հաջողություն մաղթել մեր ժողովրդին, և վստահություն հայտնել ձեզ բոլորիդ, որ ավազակապետական հեղափոխությունը չի ստացվի։ Շնորհակալ եմ։ Արձագանք, պարոն վարչապետ, արձագանք կա ներողություն։ Չկա արձագանք, շնորհակալություն, պարոն վարչապետ։ Կարեն Գրիգորյան։ Շնորհակալություն։ Հարց ուղում եմ վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանին։ Պարոն վարչապետ, այն բանից հետո, երբ որ դուք ասացիք, Հայաստանը ունի ապագա, մի շակ քաղաքական ուժերի կողմից մի տեսակ վատ զգացողություն առաջացավ, քանզի
նրանք տարիներ շարունակ ամեն ինչ արել են, որպեսզի Հայաստանը չունենար ապագա։ Հարցս հետևյալում է, երբ որ մենք ասում ենք Հայաստանը ունի ապագա, ի՞նչ նկատի ունենք, ինչպիսին պետք է լինի ապագան։ Հարցին կպատասխանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Մենք ասել ենք, որ մեր ժողովրդի և մեր երկրի ազատությունը, երջանկությունը, բարեկեցությունը Հայաստանում և Արցախում մեզ համար գերակա խնդիրներ են, բայց հայեցակարգային առումով, եթե նկատի ունեք, մենք ըստ էության վերջերս եկել ենք մի եզրակացության և վերլուծության, որ Հայաստանը զարգացել է էականորեն իր պատմության այն ժամանակահատվածում, որտեղ ինքը որոշակիորեն ներգրված է եղել և կապված է եղել և ապաշրջափակված է եղել և ինչ-որ առումով եղել է բաց համակարգ։ Այդպիսին էր հենց խորհրդային Հայաստանի ժամանակաշրջանը, որտեղ մենք ըստ էության այնպիսի թռիչքային աճ ենք ունեցել տնտեսական, որը հիմա հետահայաց նույնիսկ շատ դժվար է պատկերացնել։ Մենք պատկերացնել, և ընդ որում ես կարծում եմ, որ մեր հակառակորդները նույնպես սա արձանագրել են, և սա արձանագրելով ռազմավարական խնդիր են դրել շրջափակման մեջ պահել Հայաստանը, մեկուսացնել Հայաստանը, և ինչ որ առումով կարողացել են այդ խնդիրը լուծել։ Տեսեք, մենք չնայած այս օրակարգը իմանալով, մենք միջև հիմա Հայաստանի Հանրապետությունը Իրանի Իսլամական Հանրապետությանը կապող պատշաճ ճանապարհ չունենք։ Բայց մենք կարծում ենք նաև, որ մեզ համար գերակա խնդիր պետքա լինի կոմունիկացիոն ուղիների բացումը, Հայաստանի ապաշրջափակումը, և այս առումով նաև գիտեք, որ հիմա ընդհանում են քննարկումներ այդ թեմայով, և ես պատահական չէ, որ ասում եմ, որ կարծում եմ, որ Ադրբեջանը կշարունակի ապակառուցողական դիրքորոշում ունենալ, և ամեն ինչ կանի, ասենք, ամենատարբեր հայտարարություններով, անհեթեթ, մեր հանրության շրջանում վախեր սերմանելով, որպես այդ ապաշրջափակումը տեղի չունենա։ Եվ ըստ էության մի քանի անգամ առիթ ունեցել եմ խոսել այդ մասին, առաջինը երկաթուղային կապով կապված, որը իր հետ շղթայական կբերի մեր հանքահումքային ռեսուրսների ավելի արդյունավետ օգտագործման, մասնավորապես պղնձաձուլարանի և հետագա վերամշակման գործընթացի կազմակերպման, մեր հաջորդ ռազմավարական ուղությունը, առաջին ռազմավարական ուղությունը մեր անվտանգության ապահովումն է, Հայաստանի արտաքին անվտանգության, որի վերաբերյալ մենք ես արդեն ասել եմ, որ անկյունաքարային նշանակություն ունի այս իմաստով հայ-ռուսական համատեղ զորախումբը և հակաօդային պաշտպանության համակարգը, որպես շարունակություն այս պրոցեսի մենք պետք է լրջորեն վերափոխենք մեր բանակը և ռազմավարական հեռանկարում ունենանք պրոֆեսիոնալ բանակ, ուշադրություն դարձրեք, ոչ թե պայմանագրային, այլ պրոֆեսիոնալ, որովհետև մեր փորձը ցույց տվեց, որ դրանք բացարձակապես տարբեր բաներ են։ Հաջորդ խնդիրը, որը մենք ռազմավարական մեր առաջ դնում ենք, ժողովրդագրական վիճակի էական փոփոխություն, կրթության որակի էական փոփոխություն, և մենք նախակրթարան, հանրակրթություն, բարձրագույն կրթություն և գիտություն պետք է շատ խորքային փոփոխությունների և բարեփոխումների ենթարկենք, և իհարկե այս երեք սյուների վրա պետք է կառուցված լինի այն ապագան, որը մենք պատկերացնում ենք, անվտանգություն, արդյունաբերություն, կրթություն և գիտություն, մնացածը պետք է կառուցվի այս տրամաբանության շուրջ, և առաջիկայում իհարկե այս մասին մենք ավելի մանրամասն խոսելու առիթ կունենանք։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Շատ ուժերի կողմից, պարոն վարչապետ, վերջերս արվում է ամեն ինչ, որպեսզի մեր քաղաքացիների մոտ սեփական երկրի նկատմամբ վստահությունը
կծվի ու շատ քաղաքացիներ արդեն թերևս սկսել են ավելի շատ մտածել, արդյոք Հայաստանում կարելի է ապրել, թե չապրել։ Ես կուզեմ դուք ձեր խոսքով եւս մեկ անգամ հույս առաջացնեք այն քաղաքացիների մոտ, ովքեր որ այն քաղաքական ուժերի կողմից, որոնք որ քաղաքական դիվիդենդներ են ուզում շահել, փչացրել են այդ հույսը։ Գիտեք, այդ նոր երևույթ չի Հայաստանի ապագայի նկատմամբ կասկածներ ունենալը։ Մենք պետք է ընդունենք մի բան, որ մինչև 2018 թվականի հեղափոխությունը այդ կասկածները անդադ խորանում էին, հեղափոխությունից հետո դրանք թռիչքաձև հավատը ապագայի նկատմամբ աճ ապրեցին, պատերազմի, կովիդի և պատերազմի արդյունքում դրանք նորից փլուզվեցին։ Գիտեք, պետք չէ խուճապի մատնվել այդ տրամադրություններից։ Մենք մեր աշխատանքով քայլ-քայլ պետք է վերականգնենք այդ հավատը, և մեր համոզմունքն էնա, որ դա հնարավոր է անել աշխատանքով, կրթությամբ, տնտեսությամբ, և մենք իհարկե այդ ամեն ինչ կանենք, և դա է պատճառը, որ մենք այո որոշել ենք ոչ միայն ասել, այլև առաջկա խորհրդանական ընտրություններին քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը կներկայանա ապագա կա ապագա կարգախոսով, իսկ մանրամասները իհարկե նախընտրական շրջանում կխոսենք և աշխատանքով կխոսենք, և իմիջիայլոց նաև հաշվետվությամբ կներկայացնենք, որովհետև շատ կարևոր է նաև ներկայացնել, թե ինչ է արվել այս երկու տարվա ընթացքում, կամ ինչ է այսօր տեղի ունենում։ Ես ձեզ մի բան ասեմ, վաղ կառավարության նիստում ավելի մանրամասն կանդրադառնամ, բայց ասենք 2021 թվականի ապրիլը մեկ ամսվա հարկային հավաքագրումների առումով եղել է ռեկորդային տարի։ Հայաստանի պատմության մեջ երբեք մի ամսվա ընթացքում 180 միլիարդ դրամի հարկային եկամուտներ չեն եղել։ Իհարկե, սա կապված է նաև կառավարության նախկինում և խորհրդանի կայացրած որոշումների հետ, բայց ուրիշ բան ասեմ, երբեք Հայաստանի կառավարությունը բիզնեսին ավելի քիչ պարտք չի ունեցել, քան 2021 թվականի ապրիլի դրությամբ։ Դուք գիտեք, որ ավելացված արժեքի հարկի վերադարձի գործընթաց կա, մենք 2019 թվականին հարկային հավելյալ եկամուտների հավաքագրման արդյունքում մոտ 60 միլիարդ դրամի չափով պարտք փակեցինք, հնուց կուտակված, հուսահատ, որ ոչ մեկ չէր ասել, որ այդ պարտքերը փակվում են, 60 միլիարդ դրամ, որ բիզնեսը արդեն խաչ էր քաշել փողերը, մենք վերադարձրել ենք։ Այսօրվա դրությամբ մենք բիզնեսին պարտք ենք ընդամենը 67 միլիարդ դրամ, դա էլ ընթացիկ պարտքն է, և մեկ ամսվա ընթացքում 16 միլիարդ դրամ մենք վերադարձրել ենք, նախկինում երբեք այսպիսի ցուցանիշներ չեն արձանագրվել։ Եվ ընդհանրապես, եթե այսօր շատ խոսում են մեր կառավարման որակի մասին, 2019 թվականը այն միակ տարին է, որտեղ մենք ամբողջական սկզբից մինչև վերջ առանց գլոբալ ֆորս մաժորների և ցնցումների կառավարել ենք, և դեկեք տեսնենք ինչ հատ տեղի ունեցել բոլոր հնարավոր տնտեսական առնվազն վերջին տասնամյակի ռեկորդները սահմանվել են։ 2018-19 թվականների ընթացքում պետական բյուջեի եկամուտները 500 միլիարդ դրամով ավելացել են, 500 միլիարդ դրամով։ Բայց սրա մասին իհարկե հետագայում ավելի մանրամասն կխոսենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Նազելի Բաղդասարյան։ Շնորհակալություն, հարցս ուղղում եմ Էկոնոմիկայի նախարարի պաշտոնակատար պարոն Քերոփյանին։ Պարոն Քերոփյան, ապրիլ ամսվա ավարտին պարզ դարձավ, որ Էկոնոմիկայի նախարարությունը որոշակի հաստիկներում փոփոխություն է իրականացրել, որի արդյունքում մի շարք կրճատումներ են տեղի ունեցել, և դրանցից 54-ը վերաբերում է 10 մարզային կենտրոնների, խոսքը գյուղատնտեսության խորհրդատվական նորարարությունների մոնիտորինգի կենտրոններում հաստիկային կրճատումներին է։ Ճիշտ է, մենք մասնավոր զրույցում այս հարցը քննարկեցինք, բայց կարծում եմ, որ հանրությունն իրավունք ունի իմանալու, թե որն է սրա պատճառը և ինչին էին միտված այս քայլերը։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Էկոնոմիկայի նախարարի պաշտոնակատար Վահան Քերոփյանը, համեցեք Վահան Քերոփյան։ Շնորհակալություն հարցի համար, Տիկին Բաղդասարյան։
Այո, քննարկեցինք եւ ես ուզում հրապարակային նաեւ ասել, որ այս գործողությունը միտված չի ինչ որ կոնկրետ անձի կամ անձանց նկատմամբ, այլ ընդհանրապես միտվածը պետական կառավարման համակարգին ինձ վստահված հատվածի արտադրողականության եւ արդյունավետությունը բարձրացնելու ուղղությամբ։ Մենք մանրամասն վերլուծություն ենք արել, թե ինչպես պետք է փոխվի էկոնոմիկայի նախարարության կառուցվածքը, որպեսզի ավելի լավ սպասարկի այս ժամանակահատվածում մեր տնտեսության առջև ծառացած խնդիրները, և որոշում ենք կայացրել հարկատունների միջոցները այս առումով ավելի արդյունավետ ծախսել և կրճատել այն հաստիքները, որոնց գործառույթները մեծ մասամբ կարող ենք տանել այլ հաստատությունների կամ այլ միջոցների վրա, օրինակ ասենք մոնիտորինգի հետ կապված գործառույթները մեծամասամբ գնալու են բանկերին, ովքեր եւ ֆինանսական ռիսկ են կրում հիմնականում տրված գյուղվարկերի նպատակային նշանակության համապատասխանությունը ստուգելու համար, իսկ խորհրդատվական գործողությունները կամ թվայնացվելու են կամ փոխարինվելու են այլ միջոցներով։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Քերոփյան, թույլ տվեք չհամաձայնել, որովհետև ձեր խոսքում նշեցիք, որ որոշակի գործառույթների նույնականացում կա, ես որևէ կերպ չեմ կարող համաձայնել, եւ թույլ տվեք ձեզ մի քանի թվային տվյալ ներկայացնել, որն ինձ փոխանցել են, մասնավորապես մինչ ապրիլի 22-ը։ Մեկ կենտրոնի տեղեկություն կներկայացնեմ, որը Շիրակի մարզին է վերաբերում։ Այստեղ իրականացվել են շուրջ 47 դասընթացներ, 1084 գյուղատնտեսություն վարող քաղաքացիներ խորհրդատվություն են ստացել, գյուղատնտեսական ոլորտին տրամադրող վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորման ծրագրի 19 մոնիտորինգի ծրագիր է իրականացվել, փոքր և միջին խելացի անասնաշենքերի 1 մոնիտորինգ է իրականացվել, և այլն, կարող եմ սա փոխանցել ձեզ։ Ես ձեզ վստահեցնում եմ, որպես նախկին նաև լրագրող, որ նախկինում գյուղատնտեսության աջակցման մարզային կենտրոնները կային, և կարելի ասել, որ այս կենտրոններն իրավահաջորդներ են, նույնպես նմանատիպ գործունեություն ծավալել են։ Եվ եթե մենք ուզում ենք գյուղատնտեսության ոլորտը զարգացնել, ապա հավատացեք, որ ես խիստ խնդրահարույց եմ գտնում նման կրճատումները, և թույլ տվեք, որ ես գրավոր հարցմամբ էլ դիմեմ, հասկանամ, թե ինչ ուսումնասիրությունների արդյունքում են այս կրճատումներն իրականացվում։ Շնորհակալություն։ Իհարկե, մենք մանրամասն ուսումնասիրել ենք այդ բոլոր գործառույթները, և ընդհանրապես ինձ ներկայացվել է 153 կետից բաղկացած ցուցակ, թե ինչ են անում, ոնց են անում, որ մարզում ինչ են անում, բայց հավատացնում ձեզ, որ այն աշխատակազմը, որը մնում է, այսինքն ամեն մարզում 3 հոգի, ավելի քան բավարար է այդ ամբողջ գործառույթների ծավալը իրականացնելու համար, հաշվի առնելով նաև այն տեղափոխումները կամ գործառույթների փոխանցումները, որոնք նախատեսում ենք։ Ձեզ ուզում եմ ասել, որ Հայաստանի գյուղատնտեսությունը այժմ ծայրահեղ ոչ արտադրողական է, և մի գյուղացու մի ժամվա ստեղծած գյուղատնտեսական համախառն արտադրանքը ընդամենը $3 է, և դա մոտավորապես 7 անգամ զիջում է ԵԱՏՄ միջինին, դա խայտառակ ցածրացուցանիշ է, և որևէ կերպ այս մարզային կառույցների լավ աշխատանքը չի կարող հիմնավորված լինել, ասենք, այսպիսի ցուցանիշով։ Այն մեթոդները կամ այն մեխանիզմները, որ մենք նախատեսում ենք կամ արդեն սկսել ենք իրագործել, միտված են նրան, որպեսզի գյուղացիները կարողանան իրենց աշխատանքից արդյունք ստանալ և իրենց բարեկեցությունը լավացնել։ Այն մեխանիզմները, որոնք եղել են մինչև հիմա, թույլ չեն տվել, որպեսզի գյուղացիները բարելավեն իրենց կյանքի որակը, դուրս գան աղքատությունից և հարստանան։ Հիմա մենք փորձում ենք այնպես անենք, ոչ թե փորձում ենք, այլ անում ենք այնպես, որպեսզի գյուղացիները ապրելով գյուղում ունենան լայն հնարավորություններ կամ զբաղվել գյուղատնտեսությամբ, կամ չզբաղվել գյուղատնտեսությամբ, զբաղվել որևէ այլ գործունեությամբ։ Մենք ուզում ենք տանք իրենց այդ ընտրությունը գյուղում, որպեսզի ժամանակը գյուղում ապրելով կարողանա զբաղվել տարբեր տեսակի գործունեությամբ։ Շնորհակալություն։ Հրանտ Այվազյան։ Շնորհակալություն։ Ճիշտ ասած, հարցս մասնակի իմ գործընկերոջ կողմից հնչեցվեց,
նույնպես ուզում եմ անդրադառնալ գյուղատնտեսական խորհրդատվության նորարարության եւ մոնիթորինգի վարչության կրճատման հետ։ Ասացիք, որ այդ կրճատումների արդյունքում կրճատվում են 69 հաստիկ ամբողջ 10 կենտրոններից, մնալու են ամեն կենտրոնում 3 աշխատակից։ Ինչպես եք կարծում, այդ 3 աշխատակիցը բավարար են արդյոք թե չէ, քանի որ իրենք իրականացնում էին դասընթացներ, մոնիտորինգ, իրազեկում ծրագրերի, խորհրդատվություն համայնքներում։ Կարծում եմ, որ այդ 10 աշխատակիցները նույնիսկ չէին բավարարում նախկինում, հիմի մնում են 3-ը։ Մյուս կողմից գյուղ ոլորտի զարգացման ծրագրերը ֆինանսավորվում են բանկերի կողմից, այն բանկերի աշխատակիցներն են որոշում գյուղ ոլորտի զարգացման ինչ ծրագրեր տան, որոնք որ շատ հաճախ հեռու են գյուղ ոլորտի տարական գիտելիքներից։ Այդ մասնագետներ միգուցե, այս մասնագետները միգուցե փոխարինեին բանկերի աշխատակիցներ եւ այդ վարկերը արդյունավետ լինեն։ Ես կարծում եմ, որ վարկերի արդյունավետությունը գյուղ ոլորտի զարգացման նույնպես կնվազի, եթե մենք այս կրճատումները անենք։ Եվ ցանկանայի ասեք, թե ինչքան գումար է կրճատվելու, տնտեսվելու այս ընթացքում, հետո արձագանքին էլ կարծեմ։ Հարցին կպատասխանի Վահան Քերոբյանը, Էկոնոմիկայի նախարարի պաշտոնակատարը, համեցեք Վահան Քերոբյան։ Շնորհակալություն։ Ինչպես արդեն ասացի, կատարված աշխատանքների ծավալը որևէ կերպ չի ազդել մեր գյուղատնտեսության արտադրողականության վրա։ Այն դասընթացները, որոնք արվել են, երևի արվել են, չեն տվել այն արդյունքը, որը մենք ակնկալում ենք, այսինքն չեն բարելավել գյուղատնտեսության արտադրողականությունը, և դրա համար որոշումը կայացվել ուրիշ նոր, ավելի նորարական մեթոդներ կիրառել, կամ մոնիտորինգի հետ կապված ես կարող եմ դեպքեր ասել, որ օրինակ ինձ բողոքել են որոշ գյուղատեսությամբ զբաղվող մարդիկ, որ մոնիտորինգի արդյունքում իրանց գյուղատեսության վարկային ծրագիրը դադարեցվել է, և դա եղել է բանկի մոնիտորինգից հետո, որին նախորդել է նաև մեր մոնիտորինգի վարչության կատարած մոնիտորինգ, այսինքն մեր վարչությունը գնացել ասել ամեն ինչ նորմալ է, դրանից հետո բանկ գնացել ասել չէ, նորմալ չի, այսինքն մենք լրացիչ մոնիտորինգի գործիք այստեղ կիրառելու չունենք, որովհետև բանկերը, եւ քանի որ իրենք ֆինանսական ռիսկ են կրում, այդ վարկերի վերադարձը իրենց պատասխանատվությունն է, բավականին պատշաճ կերպով այդ գործառույթը անում են։ Մյուս բոլոր մասին հետ կարող եմ մանրամասն խոսել, բայց ես կարող եմ այսպես ես մի հատ թեթև գաղտնիք բացել, որ խորհրդակցություն եղավ մարզպետների հետ, և ընդհանուր կարծիք է ունել, որ այո, շատ անարդյունավետ բաժիններ են, և առաջարկում են ուղղակի լավ աշխատացնել իրանց, որը ես կարծում եմ բավական շատ ճիկ և բավական քիչ արդյունք է տալու։ Նաև ես կարող եմ ասել, որ մոտավորապես 70-80 միլիոն դրամի խնայողություն են, եթե չեմ սխալվում, կարող է մոտ 100 միլիոնի կարգի։ Արձագանք։ Շնորհակալություն, թույլ տվեք չհամաձայնել։ Եթե այդ գյուղ ոլորտի զարգացման ծրագրերը արդյունավետ չեն եղել այդքան էլ, ինչպես դուք ասացիք, միգուցե այդ ծրագրերը չեն նպատակային եղել, կամ այդ աշխատակիցները չեն լավ աշխատել, հնարավոր է ծրագրերը վերանայել կամ աշխատակիցներին փոխել։ Այդ առումով կարծում եմ խնդիր կա և լուրջ վերլուծության կարիք կա։ Եվ մի հարց էլ, հա, կարծեմ ձեր նախարարությունում 110 թափուր հաստիքի տեղ կա, չգիտեմ ինչքանով եմ ճիշտ ասում, ասեցին, որ նախարարության կայքում կա, դրանք ինչ հաստիքներ են, եթե կա, թե չէ, չեմ ստուգել ճիշտ ասած, և մի անկեղծ հարցի կուզեի պատասխանել, կցանկանայիք արդյոք գյուղ նախարարություն լիներ առանձին, և այդ ոլորտը դուք չհամակարգեիք, մի քիչ ավելի թեթև լինեիք։
Կարծեմ հիմա մոտ 50 թափուր հաստիկ կա, բայց ես կարող եմ սխալվեմ։ Ինչպես ասացի, մենք նախարարության մյուս գործառույթների կառուցվածքն ենք ավելի արդյունավետ դարձնում։ Կարող եմ ձեզ մի քանի օրինակ բերել, որպեսզի պարզնի։ Օրինակ հիմա արտաքին առևտրի վարձուն ենք ստեղծում, որտեղ պետքա զբաղվենք էքսպորտի խրախուսմամբ, այսօր այդ բաժինը չկա։ Ասենք մեր արտահանման միտված քաղաքականությունը կա, բայց արտահանման խրախուսման բաժին չկա։ Չկա նաև Հայաստանի արտաքին առևտրի հնարավորությունները ուսումնասիրող բաժին։ Ստեղծում ենք նոր վերլուծական կենտրոն, հիմնադրամ, որը պետք է զբաղվի, այսպես ասած, data driven ուսումնասիրություններով, հետազոտություններով, որովհետև 21-րդ դարում շատ կարևոր է դատայի վրա հիմնված որոշումներ կայացնելը, և դրանով ճիշտ բարձրանալ չենք կարող մինչև այժմ, բայց հիմա հուսով եմ, որ մեր որոշումները ավելի շատ ավելի թվերի վրա հիմնված կլինի։ Եվ բազմաթիվ այլ օրինակներ կարող եմ ժամանակը սպառվել Արման Բաբաջանյան, համեցեք Պարոն Բաբաջանյան։ Շնորհակալություն։ Այստեղ մի միտք հնչեց գործընկերոջ կողմից, որ Լավրովին փոխանցեք հայ ժողովրդի անհանգստությունը, գերիների վերադարձնելու կապակցությամբ։ Ես կարծում եմ, ընդհանրապես Լավրովին պետք է լուրջ անհանգստություն փոխանցել հայ ժողովրդի կողմից, առ այն, որ Ռուսաստանը պատշաճ կերպով չի իրականացնում ռազմավարական գործընկերոջ, ռազմավարական դաշնակցի իր գործառույթները և գերիներին վերաբերող դրույթը, որը տեղ է գտել նոյեմբերի 9-ի 10-ի հայտնի հայտարարության մեջ 8-րդ կետը, հավասարապես վերաբերում է և ամենաշատը հավանաբար Ռուսաստանին, որտև նաև իրենց միջնորդությամբ է այդ հայտարարությունը ընդունվել։ Ես շատ պիտի ուզեի, որ Լավրովին փոխանցեիք հայ ժողովրդի անհանգստությունն առ այն, որ մեզ համար չափազանց անհանգստացնող է Եվրախորհրդի խորհրդանական վերաժողովում Ռուսաստանի պատվիրակության քվեարկությունը, մեզ համար չափազանց անհանգստացնող են նոր սպառազինության պայմանագրերը, որ Ռուսաստանը պատրաստվում է կնքել Ադրբեջանի հետ։ Ընդամենը վերջերս Ռուսաստանի Դաշնության գլխավոր շտաբի պետը հայտարարում էր, որ Հարավային Կովկասում Ռուսաստանի առանցքային գործընկերն է Հայաստանը։ Ըստ էության, Ռուսաստանի դաշնակից առանցքային գործընկերը Ռուսաստանը թույլ է տվել այդ գործընկերոջ նկատմամբ լայնածավալ ագրեսիա Թուրքիայի և Ադրբեջանի կողմից, և վերջապես, եթե թույլ տաք վերջին իրադարձությունները կապված Շուշիի հետ, ռուսական զորքերը կանգնած են Ստեփանակերտի և Շուշիի մեջտեղում, և այն, ինչ տեղի էր ունենում օրերս Շուշիի Սուրբ Ղազանչեցոցի հետ, ուղղակի ռուսների աչքի առաջ էր տեղի ունենում։ Ռուսներն էլ կարծես շատ լավ գիտեն, որ Ադրբեջանը թույլ չի տալիս ՅՈՒՆԵՍԿՕ-ի աշխատակիցներին առաքելությանը մուտք գործել և մոնիտորինգի ենթարկել այն ավերը, որ իրականացնում են ադրբեջանցիները օկուպացված տարածքներում։ Եվ Զախարովան առնվազն մի քանի անգամ ժամանակը վաղուց սպառվել է մտածում, հարցը խնդրում հնչեցրեք։ Այո, հայտարարել է, որ այդ արժեքները պետք է պաշտպանել և ամեն ինչ պետք է անել այդ ուղղությամբ։ Հիմա էլ խոսվում է, որ ռուսները թուրքերի և ադրբեջանցների բերանով ուղերձ են հղել Արցախի իշխանություններին, որպեսի Մարտունի քաղաքից ապամոնտաժվի Նժդեհի արձանը։ Ես ուզում եմ այս ամբողջ վերջին իրադարձությունները, առավելապես որոնք վերաբերում են Շուշիի Ղազանչեցոցին և ռուս խաղաղապահ ուժերի
դերակատարության այս ամենում գնահատեք եւ իհարկե այդ անհամաձայնությունը եւ դժգոհությունը փոխանցեք Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարին։ Հիմա ով պետք է պատասխանի այս հարցին, պարոն Բաբաջանյան։ Շնորհակալություն։ Ստեփան Ստեփանյան։ Հարցը սուղում եմ առողջապահության նախարարին։ Պարոն Ստեփանյան, խնդրում եմ մի քիչ մոտ, հա, չի լսվում։ Հարցը սուղում եմ առողջապահության նախարարին։ Հարգելի Տիկին Ավանեսյան, հարցը հետևյալն է. Չեք կարծում, որ համավարակի հետևանքով քաղաքացիների առողջական վիճակը վատանում է այն, նաև այն պատճառով, որ մարդկանց սոցիալական վիճակը թույլ չի տալիս անցնել համապատասխան բուժզննում, որպեսզի պարզեն, առկա է իրենց մոտ COVID-ի ախտորոշում, թե ոչ, քանի որ այդ գումարը շատ մեծ է, մասնավորապես կատեի և տեստավորման։ Հարցին կպատասխանի առողջապահության նախարարի պաշտոնակատար Անահիտ Ավանեսյանը, համեցեք Տիկին Ավանեսյան։ Շնորհակալություն հարցի համար, նշեմ, որ որևէ հետազոտություն, որը պիտի հաստատի COVID-ի առկայությունը, թեստավորումը, ինչպես նշեցիք, ամբողջովին պետական պատվերի շրջանակներում իրականացվող միջոցառում է, եւ ցանկացած անձ, որը ունի որևէ սիմպտոմ, ջերմություն կամ այլ սիմպտոմ, արագությամբ կարող է դիմել առաջնային օղակին, անվճար թեստավորվել, նրանք անեն իհարկե նաև թոքերի հետազոտություն, անհրաժեշտ, ոչ թե միանգամից կատե, եւ եթե հաստատվի COVID-ը, պացիենտին անհրաժեշտ հիվանդանոցային բժշկական օգնությունը նրան կտրամադրվի եւս ամբողջությամբ անվճար, իսկ եթե դրա կարիքը չկա, ապա տնային հսկողության տակ գտնվելով, ամբուլատոր հսկողության տակ գտնվելով, նա ուրեմն ամբողջ հիվանդության ընթացքը կանցնի։ Նշեմ, որ ընդհանուր առմամբ COVID-ով պայմանավորված մենք ունենք հիվանդացության աճ բոլոր ախտորոշումներով, բոլոր քրոնիկ ուրեմն հիվանդությունների առումով մենք գրանցում ենք աճ, եւ այո, COVID-ի հաղթահարումը անգամ երկար ժամանակ դեռ օրգանիզմում արձագանքներ է թողում, ցավոք սրտի։ Մենք ունենք շաքարային դիաբետով խնդիրների աճ, մենք ունենք սրտանոթային հիվանդությունների աճ, եւ դրա համար էլ պատվաստումների առկայությունը չափազանց կարեւոր է, եւ պատվաստումը այն կանխարգելիչ այս իրավիճակում մեր պետության ուրեմն հոգացության արդյունքում անվճար, հեշտ միջոցն են, որը խնայելու են մեր առողջությունը, կյանքը, եւ օգնելու են, որպեսզի վերջ դնենք համավարակին։ Պիտի ակալեշ։ Չէ, վերջից։ Լրություն դահլիճում։ Այս պահին 2000 դեռ քաղաքացուց ավել ստանում են հիվանդանոցային բժշկական օգնություն։ Մենք մի քանի մարզային կենտրոններ հիմա հետ ծավալման ընթացքում ենք անցնում, որովհետև բավական իջել են թվերը հիվանդացության, եւ այսպես արագ ծավալման եւ հետ ծավալման արդյունքում փորձում ենք ապահովել անհրաժեշտ բժշկական օգնությունը, բայց նաեւ ավելորդ ծախսեր չկատարել։ Արձագանք։ Ուղղակի այդ պրոցեսը ժամանակատեր է, էլի, մինչև կատե անել, այսինքն ինքը հասնում է հիվանդանոց, հիվանդը նոր իրեն կատե են անում, այսինքն բարդություններով է արդեն հիվանդանոցում հայտնում, եւ դրա համար կատե են անում, իսկ իմ ասածն է, որ մինչ այդ անեն, որպեսզի այդ բարդությունները չառաջանա։ Տեսեք, մենք խոսում ենք բժշկական ցուցումների մասին, եւ պետք է շատ զգուշորեն մոտենալ։ Ես խնդրում եմ, հորդորում եմ, այսպես առաջին փրշտոցից հետո կատեի հետազոտության մասով չմտածել, չանել, դիմել բժիշկի, եւ բժիշկների խիստ հսկողության եւ ցուցման պարագայով միայն անել նման հետազոտություններ, որովհետեւ կատե հետազոտությունների անհարկի աճի պատճառով մենք ունենք նաեւ քաղաքացիների ավելորդ ճառագայթման խնդիր, մենք ունենք հակաբիոտիկների խիստ մեծ կիրառություն։ Գիտեք, մենք երբեմն մտածում ենք գուցե հակաբիոտիկների վրա,
գրենք պատվաստանյութ, որ մի փոքր ավելի բանով զգուշորեն մոտենան քաղաքացիները հակաբիոտիկներին։ Դրա համար խնդրում եմ հետևել ուժաշխատողների կողմից տրվող ցուցումներին եւ հստակ այդ սխեման բուժման անցնել։ Շնորհակալություն Տիկին Ավանեսյան։ Անի Սամսոնյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, երբ ձեզ հարց են ուղում ձեր ղեկավարած համակարգի կոռումպացվածության մասին, դուք միշտ խուսափում եք այդ հարցին պատասխանել եւ փոխարենը մեզ կարող եք հիշեցնել ինչ որ քրեական գործերի մասին, որոնք հստակ է, մենք բոլորը գիտեն դրա մասին, որ հենց ձեր քաղաքական պատվերով են բացվել մեզ վրա։ Ինչ գտել եք, ինչ փորձել եք փնտրել գտնել, բացել եք։ Կա մի պատասխան իմ գործընկերոջ հարցին, նորից եմ հիշեցնում ձեր ղեկավարած կոռումպացված համակարգի վերաբերյալ, դուք ասում եք, դու մի հատ ինձ նայի։ Հիմա ես եմ ձեզ ասում, մի հատ ինձ նայեք, պարոն Փաշինյան։ Ես այն պատգամավորն եմ, որը ձեզ նորից հարց եմ ուղել ձեր կոռումպացված համակարգի վերաբերյալ, բայց դուք ի պատասխան դրա ինձ վրա կեղտոտ հոդվածներ եք տպել տվել։ Իմ եւ իմ նախկին ամուսնու վերաբերյալ, որովհետեւ դուք մեր հարցերին, մեր բոլոր հարցերին չունեք պատասխաններ, որովհետև այդտեղ տեսնում եք դուք խնդիրներ եւ չունեք պատասխաններ։ Եվ միայն ընդունակ եք կամ կեղտոտ հոդվածներ պատվիրել մեզ վրա, կամ էլ քրեական գործեր։ Պարոն Փաշինյան, ես ձեզ առաջարկում եմ վաղվանից կամ հենց այսօրվանից մեզ ոչ մեկից չխնայել, ինչքան ավականու անդամ ունենք, ինչքան պատգամավոր կա, կարող եք հենց այսօր ոստիկանությանը հանձնարարել, թող մեզ վրա քրեական գործեր հարուցեն։ Տեսնենք ինչ կգտնեք։ Չնայած ես կասկածում եմ, որ դա ձեզ կհաջողվի, որտեվ այս երկու տարվա ընթացքում մի հատ նախկին կոռումպացված թալանչի չկարողացաք դատել։ Ինչի մասին է խոսքը։ Այսքանը, պարոն Փաշինյան։ Ինչ ասել են, հարցը ո՞րն էր։ Դուք ժամանակ ունեք, կարող եք հարցը ձևակերպել։ Շնորհակալություն, նիստը ավարտված է, հարգելի գործընկերներ։